Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին մասնակցության համար։ Եվ կարծում եմ, որ մեր այս, չգիտեմ, երկու ժամ կտևի, թե ինչքան, արդյունավետ կօգտագործենք ու նոր բաներ կսովորենք միմյանց հետ միասին, որոշ կարևոր բաներ կպարզաբանենք, նույնիսկ այն աշճանի կարևոր, որ օրինակ, ասենք, ատելության խոսքը այսօր երևի թե ամենա հաճախ գործածվող արտահայտություններից մեկն է, եւ այնպիսի արտահայտություններից մեկն է, ինչպես Անուշիկը նշեց, որ շատ հաճախ, ուրեմն, մարդիկ սխալ են մեկնաբանում, եւ ըստ էության դիսկուրսը, քննարկումները, ատելության խոսքի վերաբերյալ լրիվ այլ բովանդակություն են ունենում, և կարելի ասել սխալ բովանդակություն, այսինքն մարդիկ սովորաբար խոսում են լրիվ այլ բանի մասին, բայց ասում են, որ մենք խոսում ենք ատելության խոսքի մասին։ Սա շատ լուրջ խնդիր է իհարկե, և մենք փորձենք առնվազն այդ խնդիրը այսօր լուծել, և նաև խոսել իհարկե այն մասին, թե ինչպիսի դրսևորումներ է ստանում ատելության խոսքը, հատկապես սոցիալական մեդիայում, և բնականաբար հատկապես ճգնաժամային իրավիճակներում։ Եվ նաև մի քիչ խոսենք այն մասին, թե ինչ բան է ճգնաժամ, հա, ինչ ենք հասկանում դրա տակ։ Եվ ի դեպ ասեմ, որ ճգնաժամ հասկացությունն էլ շատ հաճախ սխալ է մեկնաբանվում, հատկապես քաղաքական ճգնաժամ հասկացությունը, որը այսօր շատ, այսպես, քննարկվող, հաճախ քննարկվող, հաճախ արտաբերվող արտահայտություններից մեկն է, և էլի, չգիտեմ, երևի թե ձեզ կհետաքրքրի, որովհետև ինքը առնվազն անուղակիորեն կապված է, հա, այս մեր թեմայի հետ, նաև դրա մասին էլ կխոսեմ։ Ու մի բան էլ կա, մի հասկացություն էլ կա, որը նույնպես, ինչպես ատելության խոսքը, շատ գործածվող, հաճախ գործածվող բարերից մեկն է, հասկացություններից մեկն է, և էլի, ինչպես ատելության խոսքը, սխալ է որպես կանոն մեկնաբանվում Հայաստանում, ոչ միայն Հայաստանում, շատ հետխորդային երկրներից, շատ երկրներում, և ընդհանրապես այն երկրներում, որոնք, այսպես ասենք, դուրս են արևմտյան գիտության տիրույթից, հասարակական գիտությունների այն դպրոցից կամ միգուցե դպրոցներից, որոնք մեյնսթրիմային են աշխարհում և որոնք միշտ էլ թելադրող են եղել, հա, թելադրող են եղել ոչ թե այն առումով, որ, չգիտեմ, ինչ-որ ուժի կամ մանիպուլյացիաների միջոցով են այդ կարգավիճակին հասել, այլ զուտ նրանով, որ կարողանում են որակյալ արտադրանք տալ, որպես գիտական կենտրոններ, որպես ընդհանրապես կենտրոններ, որոնք միտք են արտադրում, և այդ միտքը ներմուծում են աշխարհի տարբեր անկյուններ և տարբեր ոլորտներ, ամենակարևոր։ Եվ այդ բառը պոպուլիզմն է։ Ուրեմն, պոպուլիզմը էլի ուղղակիորեն կապված է ատելության խոսքի հետ։ Ուստի մի քիչ խոսենք նաև պոպուլիզմից նույնպես։ Հիմա փորձենք տալ ատելության խոսքի սահմանումը, բայց մի գուցե մինչև այդ սահմանում տալը արժե խոսել նաև այն մասին, որ թեև Անուշիկը ասեց, որ կան հստակ սահմանումներ, բայց ես մի փոքր պետք է չհամաձայնվեմ այդ դիրքորոշման հետ, մասամբ համաձայնվեմ, այսպես ասեմ, որովհետև այո, այնպես չէ, որ ատելության խոսքը ընդհանրապես որևէ սահմանում չունի, և այո, այնպես չէ, որ ատելության խոսքը այնպիսի արտահայտություններից մեկն է, որ, այսպես ասենք, հա, ինքնաթողության է մատնված, թե կարելի այդպես ասել։ Բայց մյուս կողմից հստակ սահմանումներ, որպես այդպիսին, չկան ինչ առումով, չկան սահմանումներ, որոնք կոնսենսուսային են,
կան տարբեր սահմանումներ։ Կոնսենսուսային են այդ սահմանումների մեջ որոշ տարերը ընդամենը։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ այ օրինակի համար եթե այս տարը այս սահմանման մեջ չկա, հա ուրեմն այդ սահմանումը այդքան էլ որակյալ սահմանում չէ եւ մենք ամենայն հավանականությամբ եթե այդ տարը չօգտագործենք այդ սահմանման մեջ, ուրեմն մենք շեղվելու ենք մեր թեմայից ու էլի չենք հասկանալու թե ինչի մասին ենք խոսում։ Հիմա փորձենք տալ ատելության խոսքի սահմանումը։ Իդեպ կարող ենք մի քանի սահմանում տալ։ Ուղղակի սկսենք խոսել այն մասին, թե ինչ է ատելության խոսքը։ Ատելության խոսքը դա այն տեքստն է, այն խոսքն է, այն խոսքերի համակցությունն է միգուցե, կամ սիմվոլների նաև համակցությունն է, որովհետև կարող է խոսք չլինել օրինակ, ինչ-որ սիմվոլ լինել, կամ օրինակ կարող է ինչ-որ պատկեր նույնիսկ լինել, այդ պատկերը արդենիս, բայց ինքը ինչ-որ մի բան պետք է արտահայտի, այսինքն արտահայտչաձև է դա, արտահայտչաձև, արտահայտչաձև է, խոսք է, տեքստ է կամ տեքստերի ամբողջություն է, որոնք ուղղակիորեն կամ անուղղակիորեն, սա էլ շատ կարևոր բան է, հա, հետո կպարզաբանենք, թե ինչու է կարևոր նշ խոսել առանձին ուղղակիորեն եւ անուղղակիորեն այդ հատկանիշի մասին, ուրեմն ուղղակիորեն կամ անուղղակիորեն խթանում են կամ խրախուսում են կամ կոչ են անում, ուրեմն մեկ անձի կամ անձերի ինչ-որ խմբի կամ ամբողջ մի հանրույթի կամ ինչ-որ մի ժողովրդի նկատմամբ, ուրեմն բռնություն գործադրել, բռնության գործադրումը արդարացնել, ատելություն սերմանել, ատելություն խրախուսել այդ անձի կամ խմբի կամ ժողովրդի նկատմամբ, եւ խտրականություն սերմանել, էլի, հա, տարածել, խրախուսել, պրովոկացիա անել, այսպես ասած, բայց որոշակի հատկանիշներով։ Հիմա ի՞նչ հատկանիշներով։ Ինչու են այդ հատկանիշները շատ կարևոր, որովհետև եթե մենք այդ հատկանիշները չնշենք, մենք էլի շեղվելու ենք մեր թեմայից։ Որովհետև, միանգամից ասեմ, ամեն մի ատելության կոչ կամ ամեն մի բռնության կոչ ատելության խոսք չէ։ Եվ այ հիմնական խնդիրը ստեղ հենց սա է, ու շատերը հենց շփոթում են ատելության խոսքը յուրաքանչյուր տեսակի ատելություն պարունակող կամ բռնության կոչ պարունակող ինչ-որ խոսքից, խոսքի հետ ներողություն։ Եվ ի՞նչն է ըստ էության դարձնում ատելության խոսքը ատելության խոսք։ Այն, որ այս ամենը, ինչ որ ես թվարկեցի, ուղված է կոնկրետ մարդկանց եւ կոնկրետ կամ մարդում կամ ինչ որ խմբին, ըստ նրանց կոնկրետ որոշակի հատկանիշների, ըստ ուրեմն ռասայի, ըստ սերի, ըստ կրոնի, ըստ աշխարհայացքի, ըստ ինչ որ մի կողմնորոշման, թե սեռական կողմնորոշման, հա, եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ մենք հասկանում ենք, որ ատելության խոսքը շատ ավելի բարդ, շատ ավելի խորքային հասկացություն է, եւ ուղղակիորեն ատելության խոսքը առնչվում է ժողովրդավարության խնդրի, ուղղակիորեն առնչվում է մարդու իրավունքների պաշտպանության խնդրի, հա, եւ ընդհանրապես ինչու ենք մենք ասում, որ ատելության խոսքը, իսկ մենք ասում ենք այդպես, եւ մենք ինչու ենք հիմա այս քննարկում ընդհանրապես այս թեման, հա, որովհետեւ ատելության խոսքը ժողովրդավարական հասարակության հիմնական սպառնալիքներից մեկն է։ Ատելության խոսքը, տեսեք, մենք կարող ենք, չէ՞, ասել, որ որևէ բռնության օրինակ խոսք
բռնության կոչ կամ բռնություն արդարացնող բռնությանը խթանող կոչ դատապարտելի բան է, վատ բան է, շատ պարզ լեզվով ասած, չէ՞։ Ինքը վատ բան է յուրաքանչյուր տեսակի հասարակությունում, այդպես է։ Հիմա կարող ենք մենք ասել, որ չգիտեմ, օրինակ ավտորիտար պետությունում բռնության կոչը լավ բան է, կարող է արդարացվել։ Չեմ կարծում։ Նույնիսկ ավտորիտար պետությունում, հա, թե ինչ որ մեկը ասում է, որ չգիտեմ, եկեք գնանք ինչ որ մեկին գլուխը ջարդենք կամ ինչ որ մեկին սպանենք, միևնույն է, դա այդ երկրի սահմանադրությամբ արգելված բան է եւ դա սպառնալիք է ընդհանուր առմամբ հասարակության անվտանգության համար սպառնալիք է, անկախ նրանից, թե ինչ տեսակի ռեժիմ է հաստատված եւ նաեւ բնականաբար իշխանությունները, նաեւ պետական համակարգը ընդհանուր առմամբ ամեն ինչ անելու է, որպեսզի դա տեղի չունենա, պետք է դատապարտել այդ ամենը, չէ՞, տրամաբանական է, որովհետեւ եթե ամեն մեկը դիմի բռնության կամ կոչանի բռնության եւ դա չդատապարտվի եւ դա չեզոքացվի, այսպես ասենք, հա, չի կարող ուղղակի պետությունը գոյություն ունենալ, նույնիսկ ավտորիտար պետություն, չէ՞։ Հիմա բայց ատելության խոսքը հենց ժողովրդավարական պետության համար է սպառնալիք, որովհետև ժողովրդավարական պետությունը այն պետությունն է, այն տեսակի պետությունն է, այն տեսակի քաղաքական ռեժիմն է, որը ուղղակիորեն ժխտում է խետրականությունը, որը ըստ էության ասում է, որ տարբեր խմբեր, տարբեր մարդիկ, անկախ նրանից, թե իրենք ինչ սեռական կողմնորոշում ունեն, ինչ կրոնական կողմնորոշում ունեն, ինչ աշխարհայացք ունեն, ինչ ծագում ունեն, գենետիկ հատկություններ ունեն, իրենք հավասար են օրենքի առջև եւ պետությունը իրավունք չունի որևէ երբ խտրական քաղաքականություն վարել այդ մարդկանց նկատմամբ, այդ խմբերի նկատմամբ, եւ պետությունը պետք է պաշտպանի այդ մարդկանցից, բոլոր նրանցից, որոնք այդ սկզբունքի դեմ են գործում։ Տեսակ ստեղ այն կարևոր նյուանսը, հա, թե ինչու է ատելության խոսքը պրոբլեմային վտանգավոր ժողովրդավարական հասարակությունների համար։ Բայց այստեղ հիմա միանգամից ես պետք է ասեմ մի բան, որը ինչ որտեղ կարող է հարցականի տակ դնել այն, ինչ որ հենց հիմա ես ասեցի։ Եվ որն է այստեղ ուրեմն խնդիրը, եւ որ պետությունն է, որ մեզ որոշակիորեն, այսպես ասենք, հա, թյուրիմացության մեջ կարող է գցել եւ հարցականի տակ դնել այն, ինչ որ ես ասեցի։ Ուրեմն դա Միացյալ Նահանգներ։ Միացյալ Նահանգները բոլորս գիտենք, ժողովրդավարական պետություն է ըստ սահմանադրության, ըստ իր ավանդույթների եւ այլն, հա։ Իհարկե բազմաթիվ ուրեմն խնդիրներ կան այդ պետական համակարգում, Միացյալ Նահանգների պետական համակարգում, Միացյալ Նահանգների, չգիտեմ, կառավարման համակարգում, եթե կարելի այդպես ասել, ընտրական համակարգում բազմաթիվ խնդիրներ կան եւ այլն։ Բայց այնուամենայնիվ Միացյալ Նահանգները ժողովրդավարական պետություն։ Բայց Միացյալ Նահանգների վերաբերմունքը ատելության խոսքի նկատմամբ էապես տարբերվում է եվրոպական երկրների մեծամասնության վերաբերմունքից։ Եվ խնդիրը այստեղ այն է, որ Միացյալ Նահանգների գերագույն դատարանը մի քանի որոշումներ ունի, որը փաստացի արդարացնում է ատելության խոսքը։ Բայց այստեղ իհարկե
մենք պետք է հստակեցումներ որոշակի մտցնենք եւ ասենք թե ինչ տեսակի ապելության խոսքի մասին է։ Ահա, հիմա ինչ մի հատ կարևոր էլի հանգրվանային մենք կետի եկանք։ Փաստորեն պարզվում է, որ եւ դա կապված է հենց այն խնդրի հետ, որ ապելության խոսքի սահմանումները տարբեր են լինում։ Ապելության խոսքի տարբեր ընկալումներ կարող են լինել եւ փաստացի ապելության խոսքի ապելության խոսքը տարբեր մոդելներ կարող է ունենալ, նույնիսկ այդպես կարող ենք ասել։ Հիմա որոշակի տեսակի ապելության խոսքը Միացյալ Նահանգների սահմանադրության պաշտպանվում է որպես ազատ խոսքի արտահայտման իրավունք։ Եվ օրինակ Միացյալ Նահանգների մոտեցումը հետևյալն է, որ եթե ձեր այդ խոսքը, որը ատելություն է պարունակում, որը ինչ-որտեղ խտրականություն է քարոզում կոնկրետ անձանց կամ խմբերի նկատմամբ, կոնկրետ հատկանիշներով, բայց ուղղակիորեն չի դրդում բռնության, ուրեմն այդ խոսքը պետք է պաշտպանված լինի։ Այսինքն գաղափարը որն է սրա, հա, որ թողեք մարդիկ իրենց տեսակետը հայտնեն, թողեք մարդիկ քննադատեն ոնց ուզում են, թեկուս եւ շատ այսպես խտրական լեզու, ատելություն պարունակող լեզու օգտագործելով, ոչինչ, ոչինչ, ինչ կլինի դրանից, ասում է Միացյալ Նահանգների այդ կոնցեպցիան, որ ինչ կլինի, ոչ մի բան էլ չի լինի ըստ այդ իրենց, հա։ Վերջի վերջո մենք ունենք հստակ կարգավորումներ, եւ եթե մենք տեսնենք, որ այս կամ այն խոսքը ուղղակիորեն բռնության է դրդում, իսկ այդտեղ խնդրը ո՞րն է, խնդրը իրենք ասում են, որ այն ավել բռնությունն է, բռնությունն է, այսինքն եթե չկա բռնություն, ինչ խնդրեմ կա այդտեղ։ Հա, ասենք թե ասացիր, վիրավորեցիր ինչ որ մի խմբի, ինչ որ խոսքում հրաապարակային քո բան ներկայացրեցիր, հա, դիրքորոշումը ներկայացրեցիր, ազատ խոսք է, ինչ էլ քեզ էլ նույն կերպ կարող են թիրախավորել, նույն կերպ քննադատել, շատ այսպես ծանր կերպով, ապելություն պարունակող խոսքով, ինչ կլինի, որ ոչ մի բան էլ չի լինի ըստ Միացյալ Նահանգների ապելության խոսքի կոնցեպցիայի, եթե կարելի է այդպես ասել։ Այսինքն, եւ դրա համար ընդունված է շատ տեսաբանների կողմից հետեւյալ ընդդումը, որ ապելության խոսքը Միացյալ Նահանգների սահմանադրությունը պաշտպանում է, ինչը շատերի մոտ ինչ որ բան է առաջացնում, հա, զայրույթ կամ առնվազն մարդիկ ասում են, լավ, չենք հասկանում, ինչի մաս, ոնց կարող է այդպես բան լինի, այսինքն ոնց կարող է սա ժողովրդավարական երկրի սահմանադրությունը պաշտպանել բացասական այդ ծայր, այդքան ծայրայեղ բացասական բան, ապելության խոսք։ Բայց արդեն ուրեմն նշեցի, հա, որ կոնկրետ ուրեմն խոսքը վերաբերում է ապելության խոսքի կոնկրետ մոդելին, որտեղ չկա բռնության կոչ, այսինքն եթե կա բռնության կոչ, ուրեմն դա արդեն բնականաբար այստեղ սահմանադրությունը չի պաշտպանում այդ խոսքը։ Հիմա եվրոպական երկրների մոդելին գանք։ Եվրոպական երկրների պրակտիկան հետևյալն է։ Իհարկե այստեղ էլ շատ տարբեր մոտեցումներ կան եւ օրենսդրությունները տարբեր, շատ իրարից հաճախ լուրջ կերպով տարբերվող, հա, մոտեցումներ են առաջ քաշում, բայց այնուամենայնիվ ընդհանուր մի հատ մոտեցում կա, հա, եւ նաեւ եվրախորհուրդը ինքը ժամանակ առ ժամանակ որոշակի, այսպես ասենք, առաջարկներ է, առաջարկներով է հանդես գալիս, խորհուրդներով է հանդես գալիս, թե այ ինչպես երկրները պետք է կարգավորեն ապելության խոսքը, ինչպիսի մոտեցում պետք է ցուցաբերեն ապելության խոսքի վերաբերյալ։ Ուրեմն եվրոպական երկրներում ոչ միայն բռնության
Այսինքն այսպես ասենք, այնտեղ ասում են, հա, բռնությունը հասկացանք, բայց պաշտպանված չէ նաև անուղակիորեն բռնության արդարացումը, անուղակիորեն դիսկրիմինացիա առաջացնող խոսքի արդարացումը կամ ուղղակիորեն հենց այդ խոսքը, որը նպաստում է կամ խրախուսում է դիսկրիմինացիայի։ Այսինքն պարտադիր չի, որ այստեղ բռնության տար լինի այդ խոսքի մեջ։ Բացարձակ։ Այստեղ կարող է ուղղակի խոսք լինել, օրինակ, այն մասին, որ այ X էթնիկ խումբը մեր երկրում չպետք է ունենա նույն տեսակի հարգանքը, ինչպես օրինակ մեր հիմնական էթնոսը ունի, օրինակ, կամ այլ էթնոսները, կամ X կրոնական կազմակերպության հետևորդները իրենք չպետք է ունենան պետական կառավարման համակարգի մուտք, իրենց պետք է վտարել պետական կառավարման համակարգից, իրենք շատ վտանգավոր մարդիկ են, վտանգավոր համայնք են այդ կոնկրետ կրոնական համայնքի ներկայացուցիչները, օրինակ։ Այն նման խոսքը արդեն իսկ ըստ եվրոպական կոնցեպցիայի, ատելության խոսքի, եվրոպական կոնցեպցիայի, դա ատելության խոսք է, դա դատապարտելի է եւ խոսքի ազատության իրավունքով չի պաշտպանվում։ Հիմա նաև այսպիսի մի կարևոր բանի մասին պետք է խոսենք, ինչ կոնտեքստում է ասվում ատելության խոսքը, ինչ կոնտեքստում է տարածվում ատելության խոսքը եւ ընդհանրապես արդյոք կոնտեքստը կապ ունի նրա հետ, թե ինչպես պետք է վերաբերվենք այդ ատելության խոսքին։ Պարզվում է, որ այո ունի, եւ էլի այդտեղ տարբեր այսպես նախադեպային որոշումներ կան տարբեր դատարանների կողմից, այդ թվում նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից կան նախադեպային որոշումներ, եւ տեսեք, այդտեղ հիմնական հիմնակարը որն է։ Ուրեմն, եթե օրինակ դուք նույն խոսքը օգտագործում եք օրինակ երգիծական հանդեսի էջերին, դուք ծաղրանկարիչ եք, եւ այդ խոսքը, մեսիջը, որը պարունակում է ատելության խոսք, հա, դուք որպես ծաղրանկար ինչ որ մի ամսագրում տեղադրում եք։ Հիմա սա մի բան է, այլ բան, երբ որ դուք գնում եք քաղաքական ինչ որ միջոցառման եք մասնակցում, քաղաքացիական ինչ որ ակցիա եք անում, եւ այդ նույն ատելության խոսքը արտաբերում եք, այստեղ ասում են, մենք պետք է տարանջատենք, եւ առաջի դեպքը ըստ էության խոսքի ազատության կոնցեպցիայով պաշտպանվող բան, որովհետեւ ինքը ինչ է ասում, ինքը արվեստի միջոցով մարդը արտահայտել է իր մտածումները։ Այո, ինքը կարող է վիրավորական լինել, ինքը կարող է շատերի համար անընդունելի լինել, ջղայնություն առաջացնել, վրդով մունք առաջացնել, ոչինչ, հետո ինչ, բա խոսքի ազատությունը որտեղ է։ Բայց տեսեք, ասում եմ, եթե նույն բանը դու գնում ես հրապարակային միջոցառման ժամանակ ես ասում, դա արդեն անընդունելի է, որովհետև դու այդ դեպքում փաստացի ուղղակիորեն խրախուսում ես, որ անեն այն, ինչ որ քո այդ խոսքի մեջ թաքնված է։ Այսինքն, եթե առաջինի դեպքում դա ուղղակի կարող է դիտարկվել որպես վերաբերմունք, որպես քննադատություն, երկրորդ դեպքում դա արդեն կարող է դիտարկվել որպես ուղղակի կոնկրետ խմբին կամ կոնկրետ անհատին թիրախավորում, եւ ինքը կարող է հանգեցնել նրան, որ այդ կոնկրետ մարդկանց, կոնկրետ
խմբի նկատմամբ բռնություն կիրառվի, խտրական քաղաքականություն որդի գրվի եւ այլն եւ այլն։ Տեսեք, այստեղ պաստորեն կոնտեքստը շատ կարևոր դեր ունի։ Հիմա խոսենք այն մասին, թե որոնք են ատելության խոսքի հիմնական պատճառները կամ ինչն է ծնում ատելության խոսք, որն է պարարտ հողը ատելության խոսքի։ Ամենահիմնական բանը դա անհանդուրժողականությունն է։ Այսինքն, եթե մարդկանց մեջ, ընտանիքներում, տարբեր խմբերում, տարբեր հասարակական շերտերում անհանդուրժողականության գաղափարը ամրապնդվել է, որ այն ինչ որ նրանք, որոնք ովքեր մեզնից տարբերվում են, նրանք անընդունելի են, նրանք պետք է օտարվեն, նրանք պետք է քարկոծվեն, նրանց պետք է դուրս մղել, այ բոլոր նրանք, որոնք մեզնից ինչ-որ հատկանիչներով տարբերվում են, մաշկի գույնով, օրինակ, սերով, համոզմունքներով, կրոնական աշխարհայացքով, քաղաքական համոզմունքներով եւ այլն եւ այլն։ Արդեն իսկ այս փիլիսոփայությունը, ըստ էության, սա կարելի ասել ասես լայն առումով փիլիսոփայություն, հա, կամ նաեւ մշակույթ, օրինակ դա մշակույթ է, քաղաքական, քաղաքացիական, հասարակական մշակույթի ինչ որ մի տար է եւ շատ տարբեր պետություններում նույնիսկ խրախուսվում է այդպիսի մոտեցումը։ Այ տեսեք, ավտորիտար պետություններում սա կարող է խրախուսվել։ Ի տարբերություն ուղղակի սովորական բռնության կոչերի, որ ես սկզբից նշեցի, չէ՞, որ ավտորիտար պետություններում նույնպես դա անընդունելի է։ Բայց ատելության խոսքը իր բոլոր դրսևորումներով, իր ամենա ծայրահեղ դրսևորումներով որոշ քաղաքական ռեժիմների շրջանակներում կարող է խրախուսելի լինել նաև կոնկրետ այդ ռեժիմ, այսինքն այդ ռեժիմը սպասարկող կամ այդ ռեժիմի վերնախավում գտնվող մարդկանց խմբերի կողմից, իշխանությունների կողմից, որովհետև իրենց համար դա ձեռնտու է, իրենց համար դա լավ գործիք է, գործիք է ինչ անելու, գործիք է օրինակ այլախոհությունը ճնշելու, բոլոր տեսակի իրենցից տարբերվող մտածելակերպ ունեցող, կրոնական համոզմունքներ ունեցող, չգիտեմ, տարբեր այլ տեսակի մշակույթ ունեցող մարդկանց նկատմամբ վերահսկողություն սահմանելու, որովհետև իրենք դուրս են գալիս փաստացի այն հիմնական գծի վերահսկողությունից, հա, ավտորիտար պետությունը ինքը մեկ մշակույթը առաջ քաշում եւ պահանջում է, որպեսի բոլորը ենթարկվեն այդ մեկ մշակույթին։ Հիմա բնականաբար ատելության խոսքը, եթե կան խմբեր, որոնք չեն ենթարկվում, չէ, այդ ընդհանուր մեկ մշակույթին, որը կենտրոնից վերևից ուղղակիորեն իջեցվում է եւ պարտադրվում է բոլորին, բնականաբար այստեղ ատելության խոսքը լավ գործիք է դառնում նրանց դեմ պայքարելու համար։ Նրանք թիրախավորվում են տարբեր զլմ-ների միջոցով, անընդհատ խոսվում է այն մասին, որ այդ խմբերը, օրինակ, հանրային վտանգ են ներկայացնում, դրանք հակապետական ինչ-որ ուժեր են, դրանք կարող են, օրինակ, հանրային բարոյականությանը վնասել, դրանք կարող են մեր աշխարհայացքը խթանել, մեր նկարագիրը, մեր ինքնությունը, այսպիսի դիսկուրս են տանում ավտորիտար պետությունների շատ ղեկավարներ։ Ուստի բնականաբար ատելության խոսքի դեմ նրանք չեն պայքարի։ Բացի, ուրեմն, իհարկե այստեղ ընդհանուր առմամբ ես նշեցի, որ տոլերանտության պակասը կամ տոլերանտության բացակայությունը հիմնական, հա, խթանիչ գործոնը ատելության խոսքի առաջացման։ Բայց առանձին նաև պետք է նշենք, որ օրինակ ռասիզմը, ռասայական այդ
նախապաշարումները, ծայրահեղ ազգայնականությունը, ուլտրա պահպանողականությունը, այս սրանք, օրինակ, բոլորը, բնականաբար ֆաշիզմը, որը կապված է բոլոր դրույթների հետ հիմնականում, հա, իրենք շատ լավ հող են նախապատրաստում ատելության խոսքի գեներացիայի, ատելության խոսքի տարածման, ատելության խոսքի ամրապնդման գործում։ Ովքեր են հիմնականում կիրառում ատելության խոսք։ Իհարկե, այստեղ տարբերվում է ժողովրդավարական պետությունների կիրառողները, տարբերվում են, այսինքն ցանկը կիրառողների, տարբերվում է ժողովրդավարական պետությունից դեպի ավտորիտար պետություն, այսինքն եթե համատում ենք, տեսնում ենք, որ իհարկե որոշ կիրառողներ նույնն են, բայց նաև կան էական տարբերություններ։ Օրինակ ժողովրդավարական պետություններում որպես կանոն իշխանությունները կամ կառավարող ուժը եւ կառավարող ուժին սատարող մարդիկ խմբերը որպես կանոն իրենք ատելության խոսք չեն գեներացնում, չեն պաշտպանում, չեն տարածում։ Ի տարբերություն ավտորիտար պետությունների, արդեն նշեցի։ Բայց բոլոր դեպքերում ատելության խոսք տարածում են ուլտրաազգայնականները, տարածում են ուլտրա պահպանողականները, տարածում են նեոֆաշիստական, նեոնացիստական խմբավորումները, տարածում են բոլոր այն խմբերը, որոնք թիրախավորում են ժողովրդավարությունը։ Եվ այստեղ արդեն ասեցի, որ կա մի հասկացություն, մի տերմին, որը նույնպես շատ հաճախ շփոթում են եւ սխալ են մեկնաբանում, ուրեմն խոսքը պոպուլիզմի մասին է, հատկապես աջ ծայրահեղական պոպուլիզմի, ուրեմն ատելության խոսքը շատ հաճախ հենց աջ ծայրահեղական պոպուլիստների կողմից է օգտագործվում, էլի իրենց համար դա շատ հարմար գործիք է։ Ինչու, որովհետև նախ ինչ բան է այդ դեպքում պոպուլիզմ, պոպուլիզմը դա մի նեղ գաղափարախոսություն է, փոքր գաղափարախոսություն է, այսպես ասենք, հա, ի տարբերություն, ասենք, լիբերալիզմի, սոցիալիզմի, պահպանողականության եւ այլն, ինքը կարծես թե նստում է այդ գաղափարախոսությունների վրա, ինքը որպես առանձին ավտոնոմ գաղափարախոսություն գոյություն չունի։ Բայց իր հիմնական դրույթը որպես այդպես նեղ փոքր գաղափարախոսություն այն է, որ աշխարհը բաժանվում է սև ու սպիտակի միջև եւ ժողովուրդ հասկացություն առաջ է մղվում, ժողովուրդ հասկացությունը, որը ըստ պոպուլիստների միշտ արդար է, ունի բարոյական հատկանիշներ համընդհանուր բոլորի համար։ Եվ կա միշտ ինչ-որ խումբ, ինչ-որ փոքրամասնություն, ինչ-որ ուրիշներ, որոնք դեմ են ժողովրդին եւ ժողովրդի բարոյականությանը, եւ նրանք ցանկանում են, այսպես ասած, միշտ այդ ժողովրդի բարոյական կերպարը ոչնչացնել։ Ու բնականաբար այստեղ հիմնականում գալիս է այն գաղափարը, որ դե եթե այդպես է, ուրեմն այն մարդիկ, որոնք պոպուլիստ են, իրենց համար մենքի մեջ, իրենց մենքի մեջ, այդ ժողովրդի մեջ չեն մտնում իրենց պատկերացրած այդ մենքի, մենքին տրված հատկանիշներ չունեցողները։ Այսինքն, օրինակ ասեմ, հա, եթե այսպես է ասվում, այ ժողովուրդը կարող է այսպեսի մի բան լինել, որ ժողովուրդը, եւ հաճախ է դա պատահում, հատկապես
որոշ եվրոպական երկրներում, Միացյալ Նահանգների որոշ հատվածներում, հա, որ այ մենք սպիտակներս, այ այդ ենք իսկական ժողովուրդը։ Բոլոր էմիգրանտները, բոլոր այլ մաշկի գույն ունեցողները, այլ մի քիչ մշակույթ ունեցողները եւ այլն, դրանք մենքի մեջ չեն մտնում։ Դրանք ինչ որ փոքրամասնություններ են, որոնք խաթարում են մեր ազգային նկարագիրը, մեր մենքը, եւ իրենք սպառնալիք են մեր մենքի համար, ժողովրդի համար։ Ու բնականաբար հիմա, տեսեք, եթե այդպիսի ձևակերպում է տրվում այդ մենքից դուրս գտնվողների, դա արդեն իսկ նշանակում է ատելության խոսքի կիրառում։ Որովհետեւ դուք ինչ որ մի հատկանիշով, տեսեք, սպիտակ չեն։ Սպիտակ չեն, բայց մեր պետությունում ապրում են։ Կամ իրենք քրիստոնյա չեն, կամ իրենք այլ քրիստոնեական խմբի ներկայացուցիչ են, այլ եկեղեցիների ներկայացուցիչ են, որը դուրս է մեր ճիշտ մենքի քրիստոնեությունից, հա։ Դա իսկ եթե իրենք սխալ են, ուրեմն իրենք թերարժեք են, չէ՞։ Ուրեմն իրենց նկատմամբ պետք է որոշակի դիսկրիմինացիա լինի։ Իրենք չպետք է նույն իրավունքները ուրեմն ունենան։ Արդեն իսկ այդ փիլիսոփայությունը, այս գաղափարախոսությունը ինքը հանգեցնում է նրան, որ ատելության խոսքի գեներացիա է տեղի ունենում, ատելության խոսքը տարածվում է պոպուլիստների կողմից եւ պոպուլիստների համար, մանավանդ աջ ծայրահեղական պոպուլիստների համար ատելության խոսքը շատ հաճախ կիրառվող գործիքներից մեկն է։ Իրենց քաղաքական պայքարում իրենք օգտագործում են ատելության խոսքը որպես գործիք, այսպես ասենք։ Սոցիալական մեդիաների դերը։ Բնականաբար այստեղ սոցիալական մեդիաները, մեդիան ավելի շուտ, սխալ է մեդիաներ ասել։ Սոցիալական մեդիան պարարտ հող է հանդիսանում ատելության խոսքի գեներացման եւ տարածման համար։ Ինչու՞։ Որովհետեւ վերահսկողությունը սոցիալական մեդիայի նկատմամբ թույլ է, բնական պատճառներով։ Եթե սովորական մեդիան ինքը ունի ինքնա վերահսկողական մեխանիզմներ, պետության կողմից ինքը վերահսկվում է եւ բազմապիսի կարգավորումներ գոյություն ունեն պետական, որոնք զսպում են լրագրողներին, որոնք թույլ չեն տալիս, որ իրենք դուրս գան ինչ որ շրջանակներից, հա, սոցիալական մեդիայում այդպիսի բան չկա, կամ գրեթե չկա, կամ նոր են փորձում մտցնել որոշակի կարգավորումներ, այն էլ շատ դեպքերում անարդյունավետ է այդ ամեն ինչը լինում։ Բնականաբար մենք հիմա տեսնում ենք, որ օրինակի համար Facebook սոցիալական ցանցը, հա, որպես սոցիալական մեդիայի մի օրինակ, ինքը դարձել է ատելության խոսքի գեներացիայի կամ ատելության խոսքի տրանսլյացիա իրականացնող, ատելության խոսքի համար լավ հարթակ հանդիսացող գործիքներից մեկը։ Ճգնաժամային, հա, եւ նաեւ ընդհանուր առմամբ ատելության խոսքը ինչու է վերջին շրջանում ամենից հաճախ այսպես կիրառվողներից, հա, եւ քննարկողներից մեկը։ Որովհետեւ հենց ինտերնետ տեխնոլոգիաները, սոցիալական ցանցերը իրենք հնարավորություն են տալիս ատելության խոսքի արագ տարածման եւ հնարավորինս անխափան տարածման եւ հնարավորինս զանգվածային տարածման համար։ Ու դրա համար էլ հենց 20-րդ, 21-րդ ներողություն դարում, 20-րդ դարի վերջից է իհարկե ավելի շատ էսպես սկսել ատելության խոսքի մասին այս դիսկուրսը, բայց հատկապես կարգավորումները ատելության խոսքի հետ կապված մտցրվում են հենց 21-րդ դարում, ու դա անմիջապես կապված է, ուրեմն, ինչպես նշեցի, արդեն այդ տեխնոլոգիաների զարգացման հետ։ Հայաստանի հետ կապված ինչ պետք է այստեղ նշեմ, որ Հայաստանում վերջին շրջաններում շատ հաճախ էր խոսվում, որ պետք է որոշակի կարգավորումներ մտցնել եւ ատելության խոսքը այսպես չափ ու սահման արդեն չի ճանաչում, հա, եւ այդ իսկ պատճառով
այս տարվա ապրիլին քրեական օրենսգրքում որոշակի փոփոխություններ են մտցվել, բայց հիմա ես կկարդամ այդ հոդվածը, այդ փոփոխությունները, ու դուք կտեսնեք, որ այստեղ ընդամենը ատելության խոսքի ինչ որ մեկ սահմանափակ մոդելի մասին է խոսքը գնում, այսինքն ատելության խոսքի մեկ առանձին երևույթի, առանձին մասին է խոսքը. Ուրեմն հոդված 226, քրեական օրենսգրքի հոդված 226, պրիմ 2, բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը. Անձի կամ անձած խմբի նկատմամբ սեռով, ռասայով, մաշկի գույնով, էթնիկական կամ սոցիալական ծագումով, գենետիկական հատկանիշներով, լեզվով, կրոնով, աշխարհ հայացքով, քաղաքական կամ այլ հայացքներով, ազգային փոքրամասնությանը պատկանելությամբ, գույքային վիճակով, ծնունդով, հաշմանդամությամբ, տարիքով կամ անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանավորված բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, նման բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը, եթե բացակայում են սույն օրենսգրքի այսինչ հոդվածներով նախատեսված ցանցագրության հատկանիշները, պատժվում են տուգանքով այսքան չափով կամ կալանքով առավելագույնը 2 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 1 տարի ժամկետով. Իսկ եթե այս բոլոր առարկները կատարվել են մի խումբ անձանց կողմից, նախնական համաձայնությամբ կամ կազմակերպված խմբի կողմից կամ պաշտոնական դիքն օգտագործելով, պատժվում են ուրեմն տուգանքով, կալանքով եւ 1-ից 3 տարի ժամկետով, այսինքն հոդված այս հոդվածով ըստ էության միջև 3 տարի ազատազրկում է նախատեսված բռնության ուրեմն կոնկրետ ատելության խոսքի փաստորեն, հա, հատկանիշներով բռնության գործադրելու հրապարակային կոչերը, նման բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը։ Ուրեմն տեսնում ենք, որ նախ հատկանիշների առումով, եթե նկատեցիք, շատ բազմապիսի հատկանիշներ են, ուրեմն սեր, ռասա, մաշկի գույն, էթնիկական, սոցիալական ցագում, գենետիկական հատկանիշներ, լեզու, կրոն, աշխարհայաց, քաղաքական հայաց, ազգային փոքրամասնության պատկանելություն եւ այլն եւ այլ։ Բայց բոլոր դեպքերում այստեղ խոսքը գնում է խոսքը բռնության մասին է, իսկ բռնության կոչ, բռնության արդարացում, այսինքն խտրականությունը, դիսկրիմինացիա հաստացի քրեականացված չի, այսինքն այնպիսի ատելության խոսք Հայաստանում, որի բնույթը դիսկրիմինացիան է կամ ուղակի ատելություն սերմանելը, քրեականացված չէ, բայց եթե բռնությանն է վերաբերում, այդ թվում բռնության քարոզելու եւ բռնության արդարացմանը, ոչ միայն ուղակի կոչ, այլ նաև արդարացնել եւ ուղակի քարոզել, ասենք այսպես։ Ուրեմն այս դեպքում միջև 3 տարի մարդը կարող է նստել։ Սա մեր օրենսդրությունն է։ Իդեպ ասեմ, որ նույնիսկ ոչ եվրոպական բազմաթիվ երկրների նկատմամբ կա մոտեցում, որ իրենք նույնպես պետք է եվրոպական մոդելը կիրառեն։ Օրինակ Ճապոնիայի քեյսին եթե անդրադառնանք, այնտեղ ՄԱԿ-ի մակարդակով Ճապոնիայի կառավարությունը կոչ է արվել ընդունել համապատասխան օրենք եւ քրեականացնել ատելության խոսքը իր բոլոր դրսեւորումներով։
Եվ ինչու է այդ անհրաժեշտությունը ծագել, որովհետև Ճապոնիայում պարզվում է այնտեղ կորեացիների նկատմամբ ուրեմն կա ատելություն եւ այսինքն իհարկե բնականաբար որոշակի շերտերում, որոշակի խմբերի մոտ։ Այնտեղ ուլտրա ազգայնականներ կան, նեոֆաշիստական որոշակի տենց խմբավորումներ, որոնք կորեացիների նկատմամբ մշտապես քարոզել են ատելություն եւ ոչ միայն ուղակի քարոզել են, այլ պարբերաբար կազմակերպում են զանգվածային ցույցեր եւ այդ զանգվածային ցույցերի ժամանակ ասում են, որ կորեացիները տեղ չունեն մեր հասարակությունը, որ կորեացիները իրենք սպառնալիք են մեր անվտանգության համար, որ այն կորեացիները, որոնք ապրում են Ճապոնիայում, իրենք պետք է ուրեմն վտարվեն մեր երկրից, իրենք բացասական մի խոսքով երևույթներ։ Եվ միայն այս ամենի համար արդեն իսկ ՄԱԿ-ը մտահոգություն է հայտնել եւ կոնկրետ առաջարկ արել, կոնկրետ պահանջ է ներկայացրել։ Ճապոնիան այդ պահանջը մասնակիորեն ընդունել է եւ օրենսդրությունը, քրեական օրենսգիրքը փոփոխությանը ենթարկվել եւ նույնիսկ վերջերս խոսում էին այն մասին, որ ավելի պետք է խստացնեն, որովհետեւ շատերի դիրքորոշմամբ անատան բաներ ստացվել, հա, այսինքն օրենսդրական կարգավորումները կային, բայց կոնկրետ կիրառելիության հետ կապված խնդիրներ կային։ Եվ միևնույն է, այդ մարտիկ, այդ խմբերը շարունակում էին իրենց գործունեությունը, հա։ Ու սա իսկապես լուրջ խնդիր էր։ Եվ երևի թե այսքանով ես ավարտեմ իմ խոսքը։ Մնացած բոլոր ինչ որ չասեցի, միգուցե արդեն հարցերի ժամանակ դրանց կանդրադառնամ, հա։ Շատ լավ, կան հարցեր մասնակիցների կողմից։ Եթե կարելի է, ես սկսեմ։ Իհարկե։ Շնորհակալություն բանախոսության համար։ Ինձ հետաքրքիր է, հաշվի առնելով այն, ինչ դուք նկատեցիք ֆաշիստական Գերմանիայի, նացիստական Գերմանիայի եւ փաստորեն գաղափարախոսության մեջ արկա այդ բուրըն ատելության խոսքը, որը օգտագործվում էր նվաստացնելու համար, իրանց ասելով մշակույթ ոչնչացնող ազգերին, լուրջ հիմք էր նման պրոպագանդայի համար, ու փաստորեն ներկա պահին մենք նման մի իրավիճակ արդեն չնայած վաղուց նկատում ենք նաև հարևան Ադրբեջանում, երբ պետական պաշտոնական մակարդակով քարոզ են իրականացնում հարևան ազգի, ոչ միայն պետության եւ ղեկավարողակների, այլ նաեւ ազգի նսեմացված լինելը, թույլ լինելը, սոված լինելը, եւ այդ կերպ սնում են իրենց սերունդներին, որը փաստորեն մենք չենք կարա նաեւ չնկատենք, որ իրենց համար դրական արդյունքներ տվեց, այսինքն մի ամբողջ ազգի համախմբեց մեկ ուրիշ ազգին ընդդեմ։ Եթե ատելության խոսքը նման պաշտոնական պետական հնչերանգ է ստանում եւ պետական պրոպագանդայի արդյունքում է ողողվում, արդյոք հնարավոր է նման երևույթների դեմ պայքարել միայն մեդիագրագիտության շնորհիվ, միայն ատելության խոսքը տարբերակելու շնորհիվ եւ միայն մարդկանց սովորեցնելով, որ գիտեք, ատելության խոսքը լավ բան չի, եկեք այդ բարամթերքից չօգտվենք։ Արդյոք հնարավոր է նման քաղաքականության պայքարել նման լուրջ ծանրակշիռ երևույթի դեմ։ Շնորհակալություն։ Կարևոր իհարկե հարց եք բարձրացնում, բայց ցավոք սրտի ատելության խոսքի նկատմամբ պայքարը հիմնականում ներազգային բնույթ կարող է կրել, այսինքն պետության ներսում հնարավոր է էֆեկտիվ պայքարել, որովհետև ով կարող է օրինակ դատապարտել այլ երկրի իշխանություններին, այլ երկրի օրինակ ինտելիգենցիային ներկայացուցիչներին, այլ երկրի բլոգերներին ատելության խոսք տարածելու, գեներացնելու համար, որ ինստիտուտն է միջազգային, որ կարող է քրեական
հետապնդում իրականացնել նման մարդկանց նկատմամբ կամ խմբերի նկատմամբ։ Չկա նման բան։ Այս է խնդիրը։ Տեսեք, նույնիսկ ընդհանրապես, երբ որ մենք ժողովրդավարությունից ենք խոսում, չէ՞, մենք չպետք է մոռանանք, որ ժողովրդավարություն հասկացությունը, իսկ ատելության խոսքն էլ եւ նրա հետ կապված կարգավորումներն էլ իրենք ժողովրդավարական հասարակության ներսի հարց են։ Ժողովրդավարությունը պետությունների ներսում է լինում։ Ժողովրդավարությունը կապված է սուվերենիտետի հետ։ Ժողովրդավարությունը պետության հետ է կապված։ Միջազգային հարաբերություններում, միջազգային մակարդակում ցավոք սրտի դեռևս ժողովրդավարություն գոյություն չունի։ Պարզ պատճառով, որովհետև կան տարբեր պետություններ եւ ըստ էության չկա ընդհանուր քաղաքական համակարգ, որը կպաշտպանի այդ ժողովրդավարական նորմերը, հա։ Չկա այդ ընդհանուր մեկ հանրությունը, որը կարող է պաշտպանվել ինչ որ մի ինստիտուտի կողմից։ Հիմա տեսեք, պետության ներսում ով է պաշտպանելու մեզ, թեկուզ հենց Հայաստանի, եթե case-ը մենք հիմա նայենք։ Ես արդեն նշեցի, չէ, որ բռնություն պարունակող, բռնության կոչ, բռնության դատապարտում եւ այլն, այդպիսի ատելության խոսքը քրեականացված է։ Հիմա եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ մի խումբ մարդկանց զբաղվի դրանով Հայաստանում, մենք կարող ենք դրանից պաշտպանվել որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Ինչպես կարող ենք պաշտպանվել։ Մենք կարող ենք ինչ անել, դիմել, հա, համապատասխան մարմիններին։ Համապատասխան մարմինները ուժային մարմիններ են, պետական մարմիններ են, չէ՞։ Դատախազություն, չգիտեմ, ԱԾ, հատուկ քնչական ծառայություն, որոնք ունեն մանդատ, որոնք ունեն իրավունք եւ պարտավորություն զբաղվել նման հարցերով։ Իրենք քրեական գործ կհարուցեն, քրեական գործով այդ մարդուն կամ այդ խմբին, որը զբաղվում է այդպիսի ատելության խոսքով, կրկնում եմ, այդպիսի ատելության խոսքով, խոսքը Հայաստանի Հանրապետության մասին։ Արդեն նշեցի ինչ տեսակի ատելության խոսք։ Ուրեմն այդ մարդուն կհայտնաբերեն կամ այդ խմբին կհայտնաբերեն քրեական գործի շրջանակներում, նրա նկատմամբ ուրեմն համապատասխան վարույթի իրականացվի եւ դատարանի միջոցով մեկ այլ ինստիտուտի, պետական ինստիտուտ է, չէ՞, դատարանը, ներազգային պետական դատարանի միջոցով արդեն նրանք դատապարտեն, եթե պարզվի, որ նա մեղավոր է, նա կատարել է այդ արարքը։ Հիմա եթե այդ արարքը կատարել է Ադրբեջանի ղեկավարությունը մեր նկատմամբ, բռնության կոչ պարունակել այդպիսի ատելության խոսք, հա, մի բան, որը դատապարտելի է մեր երկրի օրենսդրության, հիմա մենք ինչ, ով է, որ մարմինն է, որը կարող է քրեական գործ հարուցել Ադրբեջանի իշխանությունների նկատմամբ կամ Ադրբեջանի ինչ որ մի բլոգերի նկատմամբ, ենթադրենք, եւ նրան դատապարտել։ Կա նման մարմին։ Գոյություն չունի։ Չկա։ Ուրեմն տեսեք, սա իհարկե մի հատ լրիվ այլ առանձին թեմա է, միջազգային մակարդակով գոյություն ունի միայն մեկ մարմին, որը կարող է ներխուժել սուվերեն պետության տարածք և քրեական արդարադատություն իրականացնել։ Դա միջազգային քրեական դատարանն է, որը Հռոմի ստատուտի հիման վրա է ստեղծված։ Բայց միջազգային քրեական դատարանի լիազորությունները, հնարավորությունները, մանդատը խիստ սահմանափակ են։ Եվ հատուկ այն շատ քիչ մատերի վրա կարելի հաշվել դեպքեր կան, ու դա, նու կարելի ասել, վերջերս, այսինքն թարմ երևույթ է, միջազգային քրեական դատարանը երկար պատմություն չունի։ Հա, եւ հատուկ այն դեպքեր կարող ենք նշել, որ այդպիսի արդարադատություն է իրականացվել։ Մի 1-2 աֆրիկյան պետությունների
դեպքում է դա եղել։ Այն էլ ծայրահեղ էլի, այսինքն գիտեք, երբ օրինակ գենոցիդ է իրականացնում կոնկրետ երկրի տարածքում կամ հարևան երկրի տարածքում կոնկրետ իշխանություն լրիվ տոտալիտար մեթոդներով, հա, փակ համակարգում ու ուրիշ որևէ տարբերակ չկա պաշտպանվելու եւ ուրեմն միջազգային քրեական դատարանը կարող է այդպեսի բան անել, բայց նաեւ այստեղ այսպեսի խնդիր էլ կա, որ այդ միջազգային քրեական դատարանի լիազորությունները հնարավորինս լայն կամ էֆեկտիվ կարելի է կիրառել այն դեպքում, երբ որ պետությունները վավերացրել են Հռոմի ստատուտը։ Ասեմ, որ ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը Հռոմի ստատուտը չեն վավերացրել։ Բայց այստեղ սա միջազգային իրավաբանների էլի հարց խնդիր է, ես որպես էքսպերտ այստեղ չեմ կարող խոսել այս թեմայով։ Ուղղակի ասեմ, որ ասում են, որ կա հնարավորություն ժամանակավորապես ճանաչել իր որոշակի դրույթները Թրոմի ստատուտի եւ դրանով իսկ այնպես անել, որ միջազգային քրեական դատարանը գործարուցի հիմա օրինակ Ադրբեջանի իշխանությունների նկատմամբ պատերազմական հանցագործությունների համար, որ ինքը գենոցիդի ինչ որ քաղաքականություն էր փորձում վարել կամ վարել է արդեն, որ հակամարտքային ուրեմն արարքներ է արվել եւ այլն եւ այլն, այսինքն կոնկրետ ռազմական հանցագործությունների մասին է խոսքը, որ ու խոսքը իդեպ չի վերաբերում էլի նույնիսկ հենց այս դեպքում ատելության խոսքի, դա չի վերաբերելու, չկա գործիք, չեն կարող նույնիսկ այս դեպքում, այսինքն սա մաքսիմումն է, ինչ որ ես ասեցի, ուրիշ տարբերակ գոյություն ուղակի չունի։ Հա, մի բան էլ իհարկե տարբերակ կա, բայց էլի ատելության խոսքին չի վերաբերի, էլի կոնկրետ ռազմական հանցագործություններին կարող է դա վերաբերել կամ գենոցիդին կարող է վերաբերել, հա, եթե գենոցիդ է արել, հատուկ տրիբունալներ են ստեղծված, օրինակ Հարավսլավիայի, գիտեք երևի, հա, Հարավսլավիայի հատուկ տրիբունալ կա, եւ Միլոշևիչը, որ դատվում էր, հա, դեպի այդպես էլ ինքը բան չեղա, որովհետեւ մահացավ, բայց մի քանի այլ հարավսլավական ղեկավարներ կամ դաշտային հրամանատարներ, իրենք դատապարտվում են, դատապարտվել են արդեն, հա, ու այդ տրիբունալի միջոցով է դա եղել, ինքը հատուկ ստեղծվել է ՄԱԿ-ի կողմից, հատուկ ստեղծված դատարաններ են դրանք, տրիբունալներ, մի խոսքով, այսինքն մենք չունենք գործիքներ այլ երկրի կողմից որևէ այլ արևան երկրի նկատմամբ ապատելության խոսքի տարածման, գեներացման, կոբրնության կոչերի եւ այլն դրա դեմ պայքարելու չունենք։ Մենք կարող ենք իհարկե հանրային մակարդակով դրա մասին խոսել, բարձրաձայնել, Եվրախորհրդիում օրինակ այս հարցը դնել, ասել, որ մի րոպե, դուք Եվրախորհրդի անդամ երկիր եք, բա որպես Եվրախորհրդի անդամ երկիր դուք պաստորեն խախտում եք, ուրեմն խարտիան, հա, մարդու իրավունքների եվրոպական խարտիան, օրինակ, չգիտեմ, SSS սկզբունքներն եք խախտում ու դա կարող է լինել որոշակի մաքսիմում սանկցիաների կիրառման հիմք։ Տնտեսական սանկցիաների, քաղաքական սանկցիաների, որ այ զրկեն օրինակ Եվրախորհրդում ինչ որ ժամանակ քվեարկելու իրավունքից, օրինակ։ Նման բաներ, հա, կարող է լինել։ Բայց այլ կերպ պաշտպանվելը իհարկե չեմ պատկերացնում, թե ինչ կարելի է անել։ Ես մի շնորհակալություն Էդգար, ես մի հարց ունեմ մեր մասնակիցներին։ Խնդրում եմ նշեք, ինչ ատելության խոսքի դրսևորումներ եք տեսնում Հայաստանում, հա, ու արդյոք դուք եք կապել խմբերի մեջ, որոնք թիրախավորվում են, հա, ու ատելության խոսքի թիրախ են դառնում։ Ուզում եմ ձեր կարծիքները լսել, ովքեր են այսօր Հայաստանում ամենաշատը հատելության խոսքի թիրախում։ Բարև ձեզ։ Ձեր հարցին պատասխանելով ասեմ, որ շատ են խմբավորում մարդկանց ու հենց այդ հատելության խոսքի շրջանակներում խմբերի են բաժանում պիցայակերներ, սևեր սպիտակներ ու այն մարդիկ, ովքեր ներկայում ես, օրինակ չեն սատարում կամ համաձայն չեն կառավարության, իշխանության որոշակի
մտքերին, գաղափարներին կամ արտահայտած կարծիքներին ու դեմ կարծիք են արտահայտում, այսինքն ավելի շատ ոչ թե դեմ, այլ կարծիք, որը տարբերվում է ներկա իշխանության արտահայտած մտքից, իրենց շատ հաճախ դնում են շրջանակների մեջ կամ որևէ անուն են տալիս նրանց ու այդպիսով թիրախավորելով դա կարծում եմ հենց ատելության խոսքի վառ դրսևորում է, այդ պիչե կերները, սևերն ու սպիտակները, նախկիններ, վերկաներ, Ելիշ դիտարկումներ կան այս հարցի մասով։ Ովքեր են Հայաստանում այսօր ամենաշատը ատելության խոսքի թիրախում։ Ես կարող եմ ասել։ Իհարկե։ Այ բարև ձեզ, ինձ թվում է ատելության խոսքի թիրախում են նաև այն հասարակական կազմակերպությունները, որոնք աշխատում են բացասարակության հիմնադրամներ Հայաստանի հետ, որովհետև գիտենք, թե ատելության խոսքի ինչ չափաբաժին է բաժին հասնում ՕՍՖ-ի Հայաստանյան գրասենյակին և հետևաբար թիրախավորվում են նաև այն կազմակերպությունները, որոնք աշխատում են հիմնադրամի հետ։ Բարև ձեզ, ես էլ իմ կարծիքը ասեմ։ Մասնակիցներից մեկի հետ համակարծիք եմ, մասնավորապես Լիլիթի հետ, որ հիմնականում մասնավորապես ներքին իրավիճակներով պայմանավորված շատ են թիրախավորվում հենց քաղաքական դաշտի մարդիկ, այսինքն այսինչ կուսակցության ինչ-որ մեկը կամ ընդդիմադիր կուսակցությունից ինչ-որ մեկը, այսինքն կոնկրետ ոչ թե գաղափարի թիրախավորումը, այլ ինձ թվում է արդեն անձերի թիրախավորումը, որը երևի արտացոլում է ատելություն և ատելության խոսք հասկացությունը, և բացի դրանից ինձ թվում է ներկայումս ոչ միայն այն աշխատում այն համակարգը, որ կոնկրետ միտումնավոր թիրախավորում կա եւ այդ ատելության խոսքի տարածում, այլ նաեւ ոչ միտումնավոր դրսևորումներ, մասնավորապես շատ ենք տարանջատում Արցախը հայեր, հայեր, արցախցիներ, ինչու արցախցիներ չկրվեցին, հայերը կրվեցին եւ այլն, ես կարծում եմ, որ ենթատեքստում նաև այդ համատեքստում մենք նաև կգտնենք ատելության դրսևորումներ, որովհետև հենց այդ խտրականության դրսևորումով էլ ի հայտ է գալիս արդեն ատելությունը, խտրականությունը դրսևորվում, որը նաև ծնում է ատելություն, կարծում եմ նաև այս համատեքստում կարելի է դիտարկել։ Կներեք, մի բան էլ ավելացնեմ, ես իմ օրինակը բերեցի ներկա իրավիճակից ելնելով, սակայն ուզում եմ ավելացնել, որ ատելության խոսքի դրսևորման այդ թիրախում հայտնվում են ոչ միայն քաղաքական նկատառումներից ելնելով, այլ կարող են հայտնվել, չգիտեմ, շատ են հայտնվում ԼԳԲՏ ներկայացուցիչները, ինչպես նաև մերի հետ համաձայն եմ, տարանջատումը արցախցի, սյունեցի, գյումրեցի, երևանցի այդ տարանջատումը, ինչպես նաև օրինակ Սփյուռքի ներկայացուցիչներին էլ են փորձում վիրավորել, որ իրենք դրսում են ապրում, իրենք ներկա իրավիճակին ծանոթ են, ինչ իրավունքով են քննադատում ներկա իշխանություններին, օրինակ, ուրեմն իրենք ռուսականներ են, չգիտեմ ինչ, կամ օրինակ, եթե ես չեմ ապրում Սյունիքում, Սյունեցի չեմ օրինակ, ես իրավունք չունեմ մեղրի մասին կարծիք արտահայտել, որ Սյունիքը ներկայումս վտանգված վիճակում է ու ինչպես գիտենք ներկա իրավիճակից ելնելով շատ դուրս խնդիր ունենք Սյունիքի հետ ներկայումս ու այսպիսի միտք կա, որ եթե դու Սյունեցի չես, դու ինչ այնտեղ չես ապրում, դու ինչ գործ ունես, ինչ-որ կարծիք ես արտահայտում կամ քեզ խեղդվում, որ այնտեղ շատ վատ է վիճակում, ու նման խոսակցություններ, նկատի ունեմ, որ միայն քաղաքական իրավիճակից ելնելով չի, որ մարդիկ հայտնվում են ատելության խոսքի թիրախում, տարբեր պատճառներով, ուղղակի ներկայումս այդ վիճակը շատ վատ վիճակ է երկրում, դրա համար այդ օրինակը բերեցի, շնորհակալություն։ Դրա ամենա ոչ տրամաբանական և բացասական կողմով դրսևորվող ինձ թվում է տեսակը, դա սոց հարթակում կատարվող են երևույթներն են, մասնավորապես մեկնաբանության տեսքով, որ բացի անհանդուրժողականությունից նաև տարակարծությունն է ծնում այդ ատելությունը երևի, որովհետև մենք այդ բանավեճի արվեստը հայ հասարակությունում մի քիչ յուրացված է, ինձ թույլ կտա միևնույն այդպես ասել, որ եթե դիմացինի կարծիքը չի համընկնում քո կարծիքի հետ, դա քեզ պետք է առիթ տա, որ վիրավորես դիմացինին, և հենց այդտեղից սկսվի բախումներն ու մասնավորապես կան
տարբեր մակարդակների եւ տարբեր կարծիքների տեր մարդիկ եւ իմ կարծիքով հենց սոցհարթակում մեկնաբանություն բաժնում, երբ որ մի նյութ է տարածվում եւ այդ նյութի հետ բնականաբար ոչ բոլորն են համակարծիք, այ այդտեղից սկսվում է նաեւ ատելության դրսեւորումը, անձնական վիրավորանքներ, ինչու ոչ, նաեւ այդ անձնական վիրավորանքների պատճառով շատ հաճախ հանցագործությունների ականատես ենք լինում ենք եւ կարծում եմ, որ սա եւս ատելության խոսքի դրսեւորում է։ Ուրեմն տեսեք, հետաքրքիր քննարկում եղավ եւ մի կարեւոր նկատառում էստեղ պետք է անեմ։ Ձեր նշված օրինակների մի զգալի հատվածը ատելության խոսք չէ։ Օրինակ հենց հիմա որ դուք ինչ որ օրինակ ասեցիք, դա ատելության խոսք չէ։ Տեսեք, ես սկզբից նշեցի, որ ամեն մի ատելություն պարունակող խոսք ատելության խոսք չէ, այսինքն այդ նաև ինչ-որտեղ երևի թե մեր լեզվամտածողության հետ կապված հարց է, եւ թե հայերեն ինչպես է հնչում, հա, այդ ատելության խոսքը միգուցե անգլերեն hate speech։ Հիմա ինչ որ մեկն ասում է, ես Պողոսին ատում եմ, ատելի մարդ է ինքը ինձ համար, դա ատելության խոսք չէ։ Ասեմ ինչու։ Օրինակ դուք կասեիք ատելության խոսք է, չէ՞ երևի, հավանաբար։ Կասեիք այդպես, թե՞ չէ։ Պողոսը ատելի անձնավորություն է ինձ համար, դա ատելության խոսք է, թե՞ չէ։ Դա սուբյեկտիվ գնահատականը վիրավորանք։ Վիրավորանք, ահա։ Կամ ինչպես կարող ենք ասել, որ չգիտեմ, Պողոսը գեղեցիկ չէ, կամ տգեղ է ավելի շատ, դա էլ ատելության խոսք չէ, ձեր ասած օրինակից ելնելով։ Բայց ես ատում եմ նրան, ատում եմ։ Հա, ես նաև չեմ սիրում, ինքը տգեղ է, էլի ատելության խոսք չի, եթե ձեր ասածի։ Բայց նոր օրինակ բերեցիք, որը նման էր դրան, բայց ասեցիք, որ ատելության խոսք է։ Դե, հիմա երբ որ դուք արդեն ասեցիք, դրա համար հիմա համաձայն եմ ձեզ հետ։ Այսինքն տեսեք, ատելության խոսքը այն խոսքն է, որը մարդուն թիրախավորում է ըստ նրա ռասայի, սերի, կրոնական պատկանելության, աշխարհայացքի, համոզմունքների, գենետիկ ինչ-որ հատկությունների, հաշմանդամության։ Այսինքն միայն այս դեպքում է ինքը ատելության խոսք, որովհետև ինքը ասում է, որ դու վատն ես, այլ կերպ եմ հիմա բնութագրում, ասում է, որ այդ մարդը վատն է կամ այդ խումբը վատն է, որովհետև ինքը որոշակի հատկություններ ունի, որոշակի հատկություններ, օրինակ այս մարդիկ պետքա մեր երկրից դուրս շպրտվեն, որովհետև այս մարդիկ ազատական մտածողություն ունեն, որովհետև իրենք ինչ որ խմբի են պատկանում, ասենք, չգիտեմ, մուսուլման են կամ հակառակը, որովհետև քրիստոնյա են կամ կաթոլիկ են ուղակի, մենք հայ առաքելական եկեղեցու հետևորդ ենք, բոլոր կաթոլիկներին պետք է ուրեմն բան անել, վտարել մեր երկրից, այս սա ատելության խոսք է, որովհետև տեսեք, նույնիսկ եթե ինքը բռնություն չի պարունակում, այսինքն մենք չենք ասում, որ վերցնենք, բան անենք, քրեական ինչ-որ հանցագործություն իրականացնենք նրանց նկատմամբ, ասում ենք, որ այնպիսի քաղաքականություն մշակենք, տեսեք, այ պետություն այնպիսի քաղաքականություն մշակի, որ բոլոր կաթոլիկներին մեր երկրից հանեն, սա ատելության խոսքի, որովհետև ես իրախավորում եմ կոնկրետ մի խմբին, ատելություն եմ սերմանում նրանց նկատմամբ այդ խմբին, ինչ որ մի հատկանիշ ունի այդ խումբը, իր կրոնական համոզմունքն է, կրոնական պատկանելությունն է, եւ այդ խմբի նկատմամբ ես դիսկրիմինացիոն քաղաքականություն, ասում եմ, որ դիսկրիմինացիոն քաղաքականություն մշակեք, կամ օրինակի համար ասեմ, այս ուրեմն կաթոլիկ բոլոր բաներին ը
ինչ օրինակ բերեմ, հա թե էլի թեկուս կրոնական բոլոր բողոքականներին Հայաստանում պետք է պետական մակարդակով թույլ տալ պետական պաշտոններ զբաղեցնել, պետք է թույլ տալ, իրանք ազգակործան երևույթներ են, սա դասական ատելության խոսք է։ Ես քիչ չեմ ասում, հարցակվեք, ջարդեք այդ մարդկանց, չէ՞, չեմ ասում բռնություն կիրառեք նրանց նկատմամբ, բայց ասում եմ խտրականություն ցուցաբերեք նրանց նկատմամբ։ Բայց այն ինչ որ ես հիմա ասեցի, որ վերցրեք բողոքականներին եւ մի թույլ մի տվեք, որ իրանք պետական պաշտոններ զբաղեցնեն, կոնկրետ այս քրեական օրենսգրքով դատապարտելի չի, այսինքն մեր քրեական օրենսգիրքը այդ տեսակի ատելության խոսքը, ինքը այլ հոդվածով դուք արդեն կարող եք այս հարցով զբաղվել, որովհետեւ խտրականություն չպետքա լինի կրոնական բան եւ չպետքա լինի, հա, այլ հոդվածով, բայց կոնկրետ այս հոդվածով ինքը չի անցնում, իսկ մենք ատելության խոսքին ուղղակիորեն առնչվող այս հոդվածը ունենք, որը կոնկրետ ցույց է տալիս, որ այ խմբերի պատկանելության առումով բռնությունը, բռնության խերախոսումը եւ այլն, այսա դատապարտելի է, միջև 3 տարի մարդը կգնա կնստի։ Օրինակի համար, լավ, այ հիմա ասենք կոնկրետ օրինակի մասը, թե երբ կոնկրետ ատելության մեջ Հայաստանի Հանրապետությունում ատելության խոսքի որ տեսակի դեպքում մարդուն կարող են նստացնել բանդ։ Օրինակ եթե ասի, որ լավ արեցին, ծեծեցին Եհովայի վկաներին։ Այսինքն դա օրենքով պատճելի արարք է։ Այո, հիմա կարդում եմ հոդվածը, որ համոզվեք։ Եվ մինչև հոդվածը ընթերցելը, քանի որ էլի օրինակի ձևով է, ես հարց տամ, հա, այդ դեպքում աշխատանքի ընդունվելիս հաճախ HR մասնագետներն են բարձրաձայնում տարբեր խտրականության դրսևորման ձևերի մասին, ու մասնավորապես էյջիզմ, սեքսիզմ, ռասիզմ, այսինքն դրանք եւս համարվում են ատելության խոսքի դրսևորումներ։ Այո, այո, դրանք ատելության խոսքի դրսևորումներ են։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, մի հարց եմ ես տամ, էլի, եթե ասում ենք, որ որոշակի հատկանիշների հիմա վրա ենք խմբավորում, ուրեմն կարող ենք ասել, որ երբ որ ասում ես որոշակի խմբին պիցայակերներ, չէ, քաղաքական ուղղվածություն չունեմ, բայց երբ որ ասում ես պիցայակերներ, ուրեմն ատելության խոսք է դա։ Որովհետև կներեք, որովհետև դա էլ է, որոշակի հատկանիշների հիմա վրա ես դու իրեն ասում պիցայակերներ, որովհետև տվյալ մարդիկ, տվյալ մարդու հետևորդներ են, այսպես ասենք, ավելի պարզ, ավելի հստակ։ Այո, բայց խնդիրը ստեղ նայեք որն է, դուք ուղղակի որ ասում եք պիցայակեր, դա ի՞նչ է։ Ի՞նչ է, դուք բան եք անում, դուք որոշակի, այսինքն հայացքներ ունեցող մարդկանց, չէ՞, այսինքն Ռոբերտ Քոչարյանի աջակիցների, որոնք ակտիվ աջակցում են, ինչ որ միջոցառում են անում, չգիտեմ, լավ վատն են, լավ միջոցառում են անում, վատ միջոցառում են անում, կապ չունի բացարձակապես, ինչ որ ակցիա են անում, հիմա իրենք կոնկրետ քաղաքական գործչի, նախկին ասենք նախագահի, անկախ նրանից ինքը որքանով է իրական քաղաքական գործիչ, մաֆիոզ է թե մաֆիոզ չի, հա, հիմա դնում ենք այդ մի կողմ, փաստը այն է, որ կա այդպիսի մարդ, որը եղել է նախագահ եւ հիմա ինքը հայտ է ներկայացրել քաղաքական դաշտում գործնություն ծավալել։ Հիմա եթե իր կողմնակիցներին դու ինչ որ մի արտահայտություն ես տալիս, դա ի՞նչ է։ Եթե դուք տեսեք, դու ուղղակի արտահայտություն ինչ որ անել, դա միցայակեր, նո վիրավորական արտահայտություն է դա։ Կարող է ինքը դասվել ատելության խոսքին, պայմանականորեն կարող է, կարող է ինքը Հայաստանի Հանրապետության օրենսգրքով այս ինչ որ ես ասում եմ, հա, դատապարտվել, ոչ, չի կարող, չի կարող, որովհետև այդտեղ որ բռնության որևէ բան չկա, հա, էլեմենտ չկա, եւ նաեւ այսպիսի մի բան, այսինքն դուք ինչ եք դիսկրիմինացիա, նայեք, եթե
Եթե ասվի sense, որ այ բոլոր պիցայակերներին, տեսեք, ուշադրություն դարձրեք այս հանգամանքի վրա, այ բոլոր պիցայակերներին պետք է երկրից վտարել։ Այ բոլոր պիցայակերները չպետք է, չգիտեմ, տեղ ունենան մեր բանում, օրինակ որևէ պիցայակերի իրավունք չունեք կամ պետությունը պետք է, ես դրդում եմ, ես չգիտեմ, խրախուսում եմ, ես պահանջում եմ պետությունից, որևէ պիցայակերի չթողնել, որ ինքը գործ բանանի, գործ տան, աշխատանք ունենա Հայաստանի Հանրապետությունը։ Հենց տեսնում եք, պիցայակերը հենց պետք է անեք, որ ոչ մեկ իրանց գործի չընդունի։ Այսա ատելության խոսքը։ Որովհետև ես կոնկրետ ինչ-որ մի աշխարհայացք ունեցող մարդկանց, այսինքն Ռոբերտ Քոչարյանի աջակիցներին, իրանց մի պիտակ դրեցի, հա, դրանով իրանց բնորոշում տվեցի եւ ասացի, որ նրանց նկատմամբ դիսկրիմինացիոն քաղաքականություն վարեք։ Ես կողմ եմ, որպեսզի դիսկրիմինացիա լինի նրանց նկատմամբ։ Տեսեք, բռնության կողմ չեմ, այսինքն դա ուրեմն մեր օրենքով չի դատապարտվում, բայց ես դիսկրիմինացիա եմ բանանում, այսինքն այլ, իհարկե այլ հոդվածներով, եթե դուք պաշտոնական օրինակ բանեք, մարմինեք եւ նման բանեք ասում, արդեն որպես պաշտոնատար անձի կարող են այլ հոդվածով օրինակի համար, հա, իրեն պատասխանատվության ենթարկել, որովհետեւ այ քեզ բան, դու իրանք չունես բանանես այդպիսի քաղաքականություն, դիսկրիմինացիոն քաղաքականություն վարես, բայց որպես անհատ, անձ, խումբ, եթե նման բան ասի, ոչ որ այդտեղ ոչ մեկ չի կարող իրեն դատապարտել։ Այս դեպքում պարոն Վարդերյան, այսինքն կարող են ենթադրել, որ ատելության խոսքը իրենց ենթադրում է գործողություն կամ գործողության դրդում։ Ոչ, ոչ։ Տեսեք, ես ասում եմ հետևյալը, որ ատելության խոսքը ինքը այնպիսի հասկացություն է, որը ունի տարբեր սահմանումներ եւ ատելության խոսքի տարբեր մոդելներ կա։ Ասածս դա է։ Այսինքն մի երկրում ատելության խոսքը կարող է X, Y, Z միասին լինել, մեկ այլ երկրում X, Y-ը կարող է լինել, Z-ը չլինել, ու նույնպես դա համարվի ատելության խոսք։ Հասկանու՞մ եք, այս խնդիրը ստեղ հենց այդ է, որ եւ երբ որ դուք օրենսդրական կարգավորում եք արդեն տալիս ատելության խոսքին, այսինքն երբ որ դուք ուզում եք ինչ որ կեր դատապարտելի դարձնել ատելության խոսքը, այնպես անել, որ պետությունը սահմանափակի ատելության խոսքը, այնպես անել, որ պետությունը ատելության խոսք տարածողի նկատմամբ սանկցիա կիրառի, հա, դուք տալիս եք որոշակի սահմանում, որը ներառում եք օրենսդրության մեջ, եւ դա դառնում է ձեր երկրում ատելության խոսքի այն մոդելը, որը դատապարտելի է, բայց դա չի նշանակում, որ այլ տեսակի ատելության խոսքը չկա եւ այլ տեսակի խոսքը չենք կարող որպես ատելության խոսք սահմանել։ Կարող ենք, բայց դա կլինի սուբյեկտիվ սահմանում, դա կլինի այնպիսի մի սահմանում, որը քրեորեն, ասենք օրինակ, դատապարտելի չի կամ վարչական որևէ բանով դատապարտելի չի, հա, նույնիսկ վարչական վարույթ կարող է չկարողանան այդ հանգամանքով անել, բայց միևնույնն է, մենք կարող ենք ասել, որ դա ատելության խոսք է։ Սուբյեկտիվ, մեր ընկալմամբ, հիմնվելով օրինակ Եվրախորհրդի բաների վրա, ռեկոմենդացիաների վրա, օրինակ, հա, հիմնվելով տարբեր նախադեպային, ասենք, մարդու իրավունքների եվրոպական դատարանի ինչ-որ վճիռների վրա։ Մեր ազատությունն է դա, որ, բայց ուզում եմ ասել, որ այստեղ կարևոր հանգամանքը այն է, որ ինքը պետք է որոշակի հատկանիշով մարդկանց տարբերակի եւ թիրախավորի, եւ մի քանի բան կար, ուրեմն կամ բռնություն, կամ դիսկրիմինացիա, կամ բռնության եւ դիսկրիմինացիայի արդարացում, կոչ կամ արդարացում, այսինքն եթե դա կա, ուրեմն մենք կարող ենք ասել, որ դա ատելության խոսք է, բայց նորից արդյոք բոլոր յուրաքանչյուր դեպքում այդ ատելության խոսքը դատապարտելի է այն առումով, որ ասենք քրեական օրենսգրքով կամ այլ վարչական տարբեր բաներով
նորմերով կարող ենք մենք դատապարտել այդ մարդուն կամ սանկցիա կիրառել մարդուն կամ խմբի նկատմամբ։ Ոչ, այդ արդեն կոնկրետ այդ երկրի օրենսդրությունը, ինչպի նայած թե ոնց է ինքը որոշում։ Նայած թե ինչ տեսակի պատելության խոսքն է ինքը օրինակ քրեականացնում։ Հիմա մեր երկրում նորից եմ ասում։ Հիմա ես կարդում եմ այն հոդվածը, որը կոնկրետ տեսակի ապելության խոսքը քրեականացրել է։ Նորից, կոնկրետ տեսակի անձի կամ անձանց խմբի նկատմամբ։ Ուրեմն հիշեք, սերով, ռասայով, մաշկի գույնով, էթնիկական կամ սոցիալական ծագումով, գենետիկական հատկանիշներով, լեզվով, կրոնով, աշխարհայացքով, քաղաքական կամ այլ հայացքներով, ազգային փոքրամասնությանը պատկանելությամբ, գույքային վիճակով, այսինքն հարուստ աղքատը, հա, այդ նույնիսկ այդ սկզբունքով, ծնունդով, հաշմանդամությամբ, տարիքով կամ անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանավորված եւ ուշադիր, բռնություն գործադրելու հրապարակային կոչերը։ Նման բռնությունը հրապարակայնորեն արդարացնելը կամ քարոզելը, այս ամենը դատապարտելի են եւ տուգանքով կարող ես տուգանքից սկսած, այստեղ գրված է նվազագույն աշխատավարձի, այսինքն մինիմումը ինչ որ կա, նվազագույն աշխատավարձի 50-ից 100 50-ի չափով կամ կալանք առավելագույնը 2 ամիս ժամկետ կամ ազատազրկում առավելագույնը 1 տարի ժամկետ, բայց եթե այդ ամենը արվել է մի խումբ անձանց կողմից պայմանավորված կազմակերպված ձևով կամ պաշտոնական դիրքը չարաշահելով, այս դեպքում կարող է միջև 3 տարի նույնիսկ նստեցնել մարդու։ Ուստի վերադառնելով մեր օրինակին, եթե մարդը հայտարարի կամ ինչ որ մի խումբ կուսակցություն լինի դա, չգիտեմ, ինչ որ նախաձեռնություն լինի դա կամ եթե հայտարարի, որ լավ են արել, ծեծել են Եհովայի վկաներին։ Եհովայի վկաները ովքեր են? Մարդիկ են, որոնք ունեն որոշակի հատկան, այսինքն այդ իրենց ինչ է համախմբում, ինչ որ հատկանիշն է համախմբում։ Կրոնը, չէ՞։ Ահա, կրոնը։ Բայց իմ աստեղ գրված է կրոնով, տեսեք, կրոնով կա, հատկանիշներից մեկն է։ Եվ գրված է, որ հրապարակայնորեն բռնությունը արդարացնելը կամ քարոզելը։ Արդարացնում ես, ասում ես, լավ են արել, ծեծել են Եհովայի վկաներին, լավ են արել, լավ են արել, ծեծել են համասեռամոլներին։ Տեսեք, ինչ է ստացվում ստեղ, ստեղ էլ գալիս է արդեն ինչով։ Մի խոսքով, այսինքն ստեղ սերով դու կարող ես բան անել կամ գենետիկական հատկանիշներով կարող ես դրանով անել, կամ եթե դա մարդու համար աշխարհայացք է օրինակի համար, հա, այս անը կամ ինչ որ սոցիալական բնույթի այլ հանգամանքի տակ, օրինակ էլի սոցիալական բնույթի դրա տակ էլի կարող ես դնել եւ ասել, որ ահա, ուրեմն այս ամենով հանդերձ այն մարդը, որը նման տեսակի, նման խմբին պատկանող, այսինքն ինչ որ մի հատկանիշ ունեցող խմբին պատկանող մարդու կամ մարդկանց խմբի նկատմամբ բռնության քարոզը, բռնության արդարացումը հրապարակայնորեն իհարկե, հա, կամ բռնության հրապարակայնորեն կոչը քրեորեն հետապնդելի է Հայաստանի Հանրապետությունը։ Բայց էլի մի բան այստեղ պետք է նշել, ключевое слово հրապարակայնորեն։ Եթե դուք ձեր նեղ անձնական միջավայրում ոչ հրապարակային, ձեր տան ներսում, հա, կամ ձեր ֆրենդի հետ չաթում այդպիսի քարոզ արեցիք, դրա համար ձեզ չեն կարող դատապարտել։ Բայց եթե բաց խմբում, օրինակ Facebook-ի բաց խմբում, հրապարակային որևէ խմբում, թեկուզ եւ փոքր 10 հոգանոց խմբում, որը բաց է այն ամենայնիվ,
դուք այդպիսի քարոզ արեցիք կամ արդարացրեցիք բռնությունը, ձեզ կարող են նստեցնել բանդ։ Պարոն Վարդանյան, մի հարց կարելի է, մի կողմ թողնելով այն օրենքը, որը ներկայումս կա մեր սահմանադրության մեջ, որը իրականում կարծում եմ կհամաձայնեք, շատ խոցելի է, շատ թույլ, որովհետև դրանից զատ մենք պետք է ունենանք նաև հակախտրականության մասին օրենքը, որ այս թեզերը ամրապնդվեն, ինչը չունենք, այդ բացը կա։ Փաստացիորեն, պարոն Վարդանյան, ինձ հետաքրքրի է ձեր կարծիքը, ներկայումս միջազգային տենդենսը գնում է այն ուղղությամբ, որ այդ բռնության կոչերը, որոնք դրդում են բռնություն կատարելուն, պետք է վերաբերվեն ոչ միայն ֆիզիկական բռնության, այլ նաև բարեհոգեբանական ասպեկտին, որովհետև ներկայումս այնպես է ստացվում, որ մարդիկ ամեն քայլափոխին իրար բռնության են ենթարկում, մտքի բռնություն, մտածելակերպի բռնություն, օրիենտացիայի բռնություն, և դրա մեջ թերևս ոչ մի ֆիզիկական ինչ-որ ուժի գործադրում չկա, բայց դա ավելի սարսափելի բռնության տեսակ, անկառավարելի։ Ինչպես եք դրան վերաբերվում և ինչպես ըստ ձեզ հնարավոր է դա կառավարել, եթե իհարկե հնարավոր է։ Գիտեք, այ դա արդեն շատ վիճելի հարց է։ Այն նորից ես կհիշեմ Միացյալ Նահանգների փորձը, հատուկ դրա մասին խոսեցի։ Բնակ Միացյալ Նահանգներում այդ տեսակի խոսքը, որ մենք հիմա կարող ենք բնորոշել որպես ատելության խոսք, պաշտպանված է սահմանադրությամբ, պաշտպանված է գերագույն դատարանի նախադեպային վճիռներով։ Եվ ասվում է, որ գիտեք ինչ, այդ թողեք դա մարդկանց ազատությանը, այսինքն դա խոսքի ազատությամբ պաշտպանվող բան է։ Դուք չեք կարող, ասում է այդ կոնցեպցիայի փիլիսոփայությունը, հա, տավտոլոգիա եղավ, այդ կոնցեպցիան ինչ է ասում, ասում է, որ շատ հաճախ, եթե մենք փորձենք այդ ամենը քրեականացնել, մենք կսահմանափակենք խոսքի ազատությունը, մարդիկ կվախենան ընդհանրապես տեսակետ հայտնել, մարդիկ կվախենան քննադատել, իսկ քննադատելը, տեսակետ հայտնելը, դիսկուսիայի մեջ մտնելը, դա ժողովրդավարության հիմնասյուններն են, հիմնասյունների ամենակարևորագույն հիմնասյուններից մեկն։ Ոչինչ, ասում եմ, մարդը կարող է վիրավորական բան ասել, հա, ոչինչ, մարդը կարող է անընդունելի բան ասել, բարոյականության տեսակետից, չգիտեմ, դատապարտելի բան ասել, թողեք թող ասի, ոչինչ, դա բանա, այն գիննա, որը մենք վճարում ենք ազատ հասարակությունում ապրելու համար, բայց եվրոպական մոտեցումը, Եվրախորհրդի մոտեցումը կոնկրետ, Եվրամիության մոտեցումը ավելի խիստ է, ասմա չէ ներեղություն, չեղավ է տենց, որովհետև ձեր տեսակետն է առաջ քաշում, ասմա որ կա նաև այդ տեսակի հոգեբանական բռնություն, ինքը շատ վտանգավոր է, ինքը մարդկանց նկատմամբ ժողովրդավարական հասարակությունում ստեղծում է անպաշտպանվածության մթնոլորտ, մարդիկ եթե անընդհատ այդպիսի բռնության են ենթարկվում, ասում հակառակը, իրենք արդեն սկսում են կաշկանդված լինել և իրենց տեսակետները շատ դեպքերում չեն հայտնում օրինակի համար, հա, և իմիջայլոց հենց հիմա Հայաստանում այդ տեսակի բռնությունը իրականացվում ու շատ հայտնի շրջանակների կողմից, հոգեբանական բռնություն, օրինակ ու մարդիկ, տեսեք, կարող են դրանից կաշկանդվել տեսակետ հայտնելուց, այսինքն այն վախից, որ իրենք կարող են դատապարտելի լինել, ոչ միայն դատապարտելի, այլ նաև պոտենցիալ բռնության ենթարկվեն, հա, իրենք այսօր կարող են տեսակետ չհայտնել, վախենալ տեսակետ հայտնել, որովհետև օրինակ, չգիտեմ, ասվում է, որ ինչ օրինակ բերեմ, բոլոր նրանք, որոնք Նիկոլ Փաշինյանին կամ վարչապետին կամ կառավարությանը այսօր սատարում են, նրանք ազգի դավաճան են և թող իրանք իմանան, որ իրանց հետ մենք վարվելու ենք այնպես, ինչպես վարվում են ազգի դավաճանների հետ։
Վաղը մյուս օրը այդ օրը գալու է, միևնույնն է այս ազգի դավաճանը չի մնալու իշխանության, եւ երբ որ մենք գանք իշխանության, իսկ մենք գալու ենք իշխանության, որովհետեւ ազգի դավաճանը չի կարող մնալ իշխանության, մենք վարվելու ենք բոլոր այդ մարդկանց հետ այնպես, ինչպես վարվելու են ազգի դավաճանի հետ։ Դա հոգեբանական բռնություն է, հրապարակային արտահայտվող, հա։ Եվ տեսեք, սա դասական ատելության խոսք է, այսինքն մի մեծ խմբի մարդկանց, որը ի դեպ կարող է լինել հանրության մեծ ամասնությունը, կարող է լինել 30% հանրության, կարող է լինել 60%, հա, չգիտենք, մի մեծ խմբի հանրության, որը կոնկրետ աշխարհայացքի հատկանիշով թիրախավորվում է, կոնկրետ շրջանակի կողմից, կոնկրետ մարդու կողմից, կոնկրետ խմբի կողմից, չէ՞, ասում է, որ այ այս տեսակի քաղաքական խմբին սատարող, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը սատարող, իմ քայլը խմբակցությանը սատարող մարդիկ, իրենց աշխարհացքը, իրենք բոլորը դավաճաններ են, եւ իրենց նկատմամբ մենք պետք է համապատասխան վերաբերմունք ցուցաբերենք, այնպիսի վերաբերմունք, որ եւ ինչ է ենթադրվում, դավաճաններին ինչ են անում, պատժում են, չէ՞, հա, ահա, ուրեմն սա դասական ատելության խոսք կա, եւ սա հոգեբանական տերոր է նաեւ, իհարկե, եթե տենց կարող ենք ասել, բայց հիմա ինքը մեր օրենսգրքով այս կոնկրետ քրեական բան չէ, որովհետեւ կոնկրետ բռնության կոչ դեռևս չէ, այսինքն ինքը թաքնված բան է, հա, շատ դժվար կլինի այս տեսակ մենք կվարվենք այնպես, ինչպես ազգի դավաճաններին են վարվում, բարդ է սա որպես ուղիղ բռնության կոչ դիտարկելը, բայց հիմա ինչ բան պետք է ասեմ, ուրեմն տեսեք, հիմա ասում եմ բարդ է, չէ, բայց եթե բարդ է, նշանակում է նաև հնարավոր է, թեև բարդ է, այսինքն ես չեմ բացառում, որ այս դեպքում, որինա կարող է դատարանը, որևէ դատարան, մեկնաբանել այդպիսի խոսքը որպես ուղակի բռնության կոչ կամ բռնության արդարացում, որովհետև ինքը սենց կասի, ասի մի վարկյան, ազգի դավաճանների նկատմամբ ինչպես են վարվում սովորաբար, կասի թվարկեք պատմական դեպքերը, թե ինչպես են ազգի դավաճանների նկատմամբ մարդիկ, խմբեր, պետություններ, ինստիտուցիաներ վարվել, եւ ցանկ կազմի, հա, հիմա կասի, տեսեք, այս ցանկում կա կետ, որ կամ որոշակի քեյսեր, որ վերցրել են, օրինակ քարերով ջարդել են մարդկանց գլուխները, կամ կան կետեր, որ վերցրել են, կախել են, օրինակ, կա, չէ, ահա, հիմա դա բռնություն է, բռնություն է, չէ, բայց հիմա ես ինչ իմանամ, կարող է ինքը հենց սա նկատի ունի, ավելին ասեմ, հիմնվելով այն մթնոլորտի վրա, որ ինքը ասել է, հիմնվելով այն քաղաքական կոնտեքստի բանի վրա, որ ինքը ասել է, սա ուղակի բռնության կոչ է, տեսեք, հիմա այսինքն կախված դատավորի մեկնաբանությունից, դատարանները ինչի համար են ձեր կարծիքով, դատարանները նրա համար են, որպեսզի մեկնաբանեն, չեն նաև այս կամ այն դրույթը, ամեն ինչ հստակ չէ, ամեն ինչ ուղիղ չէ, այնպես չի, որ մենք օրենքը կարող ենք վերցնել եւ ասել, հա, օրենքում սա գրած է, ի՞նչ ես դու արել, դա էս արել է սա օրենքին, համա ի՞նչ ասես, կարելի է մեկնաբանել, եւ իհարկե այդտեղ օրենքի բանն էլ, հստակությունն էլ դեր ունի, ինչքան օրենքը լղոզված է գրված, այդքան ավելի լայն հնարավորություն է տալիս դատավորին, դատարանին մեկնաբանելու, իսկ մեկնաբանելն էլ ամեն մեկը կարող է ըստ իր նախասիրության, ըստ իր հայացողության եւ այլն, բա այդ է հարցը, եւ ի դեպ սա բան չէ, էլի, սա միայն ինչ որ Հայաստանի խնդիր չէ առավել, եւ ոչ թե Հայաստանի խնդիր չէ, այլ մի խոսքով սա այնպիսի մի հարց է, որ նույնիսկ ամենազարգացած ժողովրդավարական երկրում այս հարցը ծագում է, օրինակ նայեք Միացյալ Նահանգների Գերագույն դատարանի կազմը, չէ,
Միացյալ Նահանգների Գերագույն դատարանը ունի, ու չգիտեմ ոնց բնութագրեմ, ահռելի հեղինակություն, ահռելի ուղղակի։ Մարդիկ շարժվում են ըստ դատարանի, Գերագույն դատարանի որոշումների։ Իրանց համար դա բանա, ինչ ասեմ, կողմնորոշիչը, իրանց Սուրբ գրքի նման մի բանա, այդ դատարանի որոշումները։ Բայց Գերագույն դատարանի կազմը ժամանակ առ ժամանակ փոխվում է, եւ այդ Գերագույն դատարանի կազմի մեջ ժամանակ առ ժամանակ գերիշխանություն են ունենում, օրինակ, ազատական գաղափարախոսություն ունեցող մարդիկ կամ հակառակը, պահպանողական գաղափարախոսություն ունեցող մարդիկ, եւ դա ազդում է որոշումների կայացման վրա։ Դա ազդում է, որովհետև մարդը երբ որ որոշում է նման կայացնում, հիմա ես օրինակ մի օրինակ կբերեմ, կտեսնեք, որ ոնց է դա, ոնց կարող է ազդել օրինակ, հա։ Հիմա նայեք, ոնց էր կոչվում այդ տերմինը, մոռացա, լավ, տերմինը չօգտագործեմ, դպրոցներում Դարվինի տեսության համարժեք որոշ դպրոցներում, Միացյալ Նահանգների որոշ դպրոցներում Դարվինի տեսությանը համարժեք որպես գիտական տեսություն ներկայացվել է աստվածային ծագման տեսությունը։ Ծնողները եկել բողոքել են, ասել են՝ մի վարկյան, այս ինչ եք անում, սա գիտություն չի, նախ մենք հավատացյալ չենք, որ մեզ պարտադրեք սա որպես բան, մեր երեխեքին սովորացնեք որպես ճշմարտություն։ Երկրորդը, որևէ մեկը չի հաստատել, որ սա գիտական թեզը, հա, այսօր դարվինիզմը միակ գիտական բանն է, բացատրությունն է, միակ գիտական տեսությունն է աշխարհի ծագման վերաբերյալ, չկա ուրիշ տեսություն, ասում են նրանք, եւ իսկապես տենց աշխատի։ Հիմա նայեք, գործը հասել է քրեական բանին, ասում քրեական Գերագույն դատարանին, եւ Գերագույն դատարանը ասել է, որ այո, անօրինական է, Դարվինին հակասող տեսության դասավանդումը դպրոցներում որպես տեսություն, որը բացատրում է աշխարհի ստեղծումը։ Եթե այսօր այս հարցը դրվի Գերագույն դատարանի քննությանը, կարող ենք մենք ստանալ մի փոքր այլ կամ շատ լուրջ ռադիկալ կերպով տարբերվող որոշում։ Ինչու՞, որովհետև այսօր Գերագույն դատարանի կազմը փոխվել է, Թրամփի վարչակարգի ժամանակահատվածում փոխվել է, եւ այնտեղ գերակայություն ունեն պահպանողական մտածողություն ունեցող մարդիկ, որոնք հավատացյալ են, մոլի հավատացյալ են որոշները, եւ իրենց համար օրինակ այդ մեկնաբանությունը կարող է լինել լիոկուտ նրա, որ չէ, կարելի ալտերնատիվ բան անել, այդ տեսությունը կարոզել դպրոցում կամ դասավանդել ավելի շուտ դպրոցում։ Բայց ինչև այդ, հիմնականում ազատական գաղափարախոսություն ունեցող մարդիկ են գերիշխել, եւ իրենք մեկնաբանել են օրենքները, սահմանադրությունը, հա, մարդու իրավունքները, չգիտեմ, ժողովրդավարական պետության սկզբունքները, այնպես ոնց որ իրենք ճիշտ են գտել, որովհետև այդտեղ շատ բան չի էլի, այսինքն շատ մաթեմատիկա չի սա, այս է խնդիրը, հան սոցիալական գիտությունները, իրավագիտությունը, քաղաքագիտությունը, դրանք մաթեմատիկա չեն, այսինքն այդ ճշգրտությունը չունեն իրենք, ֆունդամենտալ գիտություններին հատուկ ճշգրտությունը չունեն, դրա համար հիմա մենք խոսում ենք ատելության խոսքի մասին, տեսեք ինչքան տարբեր մոդելների մասին ենք մենք խոսում, եւ ասում ենք, որ այս այլ կարա լինի ապելության խոս, բայց սա էլ կարող է լինել, այս սա չէ, սա շատ հեռու է, սա դժվար, պատասխան ասում ենք դժվար, լրիվ չենք բանանում, բայց օրինակ հա, այնուամենայնիվ ինչ որ կետեր կան, որ ասում ենք, չէ, եթե այդ կետերը չկան, դե լավ էլի, այդ արդեն ծիծաղալու է, դա իհարկե ապելության խոսք չէ, բայց սահմանումները շատ նուրբ են, չէ, դրա այսինքն այ խնդիրը սա է, որ
մենք մեկնաբանելու շատ բան ունենք եւ այդ մեկնաբանելը մեր սուբյեկտիվ ընկալումներից է շատ դեպքերում կախված։ Բայց էլի չգիտեմ, հիմա միգուցե նոր հարց լինի եւ էլի շարունակենք այս թեման կամ գտնենք այն ասպեկտները, որ այդքան էլ չենք քննարկել կամ այն մասերը, որ մինչեւ հիմա այդքան էլ պարզ չէ, հա, փորձենք հնարավորինս բացել ամեն ինչ։ Ան հարցեր։ Ես կուզեի ամփոփենք ու անդրադառնանք նաև այդքան ձեր կարծիքով Հայաստանում որ խմբերն են ամենաշատ թիրախավորված այժմ, հա, ու գտնվում են ատելության խոսքի թիրախում եւ ինչու։ Ես կարծում եմ, որ այսօր Հայաստանում ամենից շատ թիրախավորված են ժողովրդավարական եւ ազատական գաղափարախոսությանը հետևորդ մարդիկ եւ խմբերը։ Ինչու է այդպես, որովհետեւ տեսեք, մենք սա իհարկե բան է, էլի լայն խորքային երկար խոսելու թեմա է, չգիտեմ ոնց կարճես սրան պատասխանեմ, բայց փորձեմ։ Ուրեմն մենք ունեցանք ռադիկալ քաղաքական փոփոխություն 2018 թվականին, բայց նաև բոլորս ասելով նկատի ունեմ ակտիվ քաղաքացիները, որոնք մասնակից էին այդ փոփոխություններին, տեսանք, որ թեև ահագին բան փոխվել է, բայց նաև շատ բան չի փոխվել։ Եվ նաև մենք հասկանում ենք, որ այն մարդիկ, այն խմբերը, որոնք իշխանություն կորցրեցին, հա, իրենք ժողովրդավարության ջատագովներ չէին։ Եթե իրենք ժողովրդավարության ջատագովներ լինեին, այն ինչ որ տեղի ունեցավ 2018-ին, տեղի չէր ունենա, ուղղակի տեղի չէր ունենա։ Հիմա քանի որ իրենք ժողովրդավարության ջատագով չէին, բայց իրենք, տեսեք, շատ բան քանի որ չի փոխվել նաև, եւ իրենք ունեն լուրջ ֆինանսական ռեսուրսներ, իրենք ոչ միայն ունեն ֆինանսական ռեսուրսներ, այլ ունենք նաև շատ շատերը պետական նաև համակարգի մեջ կան, հա, իրենք օրինակ պրոֆեսորա դասախոսական կազմի մեջ նույնիսկ կարելի ասել, չգիտեմ, ու այդ մի քիչ բանը երևի ասեմ, բայց այնուամենայնիվ, եթե ոչ գերակշիռ մաս են կազմում, բայց մի զգալի հատվածն են կազմում իրենք, այսինքն ինտելեկտուալ նաև հատվածում, չգիտեմ, տարբեր խմբերում, տարբեր ինստիտուտներում, հա, նման մարդիկ լուրջ դերակատարում ունեն։ Հիմա իրենք կորցրել են իշխանական լծակներ, եվ իրենք տեսնում են, որ եւ իրենք հակաժողովրդավարական մոտեցումներ ունեն, ու բնականաբար իրենց համար հիմնական պրոբլեմը ժողովրդավարական մտածելակերպ ունեցող եւ ժողովրդավարական սկզբունքներով առաջնորդվող ակտիվ խմբերն են եւ ակտիվ մարդիկ են, ակտիվ կազմակերպություններն են, որոնք փաստացի մեծ դեր խաղացին այդ 2018 թվականի իրադարձություններին, որը կոչվում է Դավշե հեղափոխություն։ Հիմա անկախ ամեն ինչից, թե ոնց ենք դրան վերաբերվում, ինչ արդյունքներ եղան, լինի, հա, այս ամեն ինչը դնում եմ մի կողմ, բայց խնդիրը այն է, որ այդ տեսակ մարդկանցից կա վտանգ, այդ տեսակ մարդկանց նաև արդյունքում է, որ իրենք իշխանություն են կորցրել, ու քանի որ իրենք հակաժողովրդավարական են, իրենք թիրախավորում են այդ մարդկանց, այդ խմբերին, եւ մտածում են, որ հեղինակազրկելով իրենց, իրենք կարող են էլեկտորատի մի զգալի հատվածը պոկել այդ մարդկանցից եւ իրենց կպցնել, որպեսզի կարողանան վաղը մյուս օրը ավելի նպաստավոր պայմաններում գտնվել, միգուցե իշխանության գալ, եթե իշխանության չգան, առնվազն հասարակությունում այնպիսի մթնոլորտ լինի, որ իրենք կարողանան իրենց ունեցածը պահպանեն, չվերցնեն դաշտը, այսպես ասած, ինֆորմացիոն, կրթական, տնտեսական եւ այլն, այդ դաշտը հնարավորինս չվերցնեն ժողովրդավարական մտածելակերպ ունեցող, ժողովրդավարական ազատական արժեքներ ուրեմն առաջտանող մարդիկ եւ խմբերը։ Այ եւ դրա համար էլ բնականաբար իրենք են թիրախավորում։ Մյուս հիմնական խնդիրը
Թիրախավորվում են բոլոր այն խմբերը, որոնք չեն մտնում բարոյականության ավանդական պատկերացումների մեջ։ Այսինքն այն մարդիկ, որոնց բարոյականությունը այսպես կարող են ձևակերպել, հա, որոնց արժեքները, որոնց բարոյականությունը, որոնց հավատամքը չի տեղավորվում, հակասում է այսպես կոչվող ավանդական արժեհամակարգին։ Ինչու եմ ասում այսպես կոչվող ավանդական արժեհամակարգին, որովհետև այդ արժեհամակարգը ինչով է ավանդական, ով է որոշել, որ դա է ավանդական։ Ուղղակի 19-րդ դարի իրողություններով այդ տեսակի մտածողությունը, որը այլա այսպես ասենք, խտրականության հիման վրա է եղել, այսինքն ինքը հանդուրժողականություն չի ունեցել, ինքը ասել է, որ այ կա մի ճշմարտություն, այս մի ճշմարտության համաձայն ընտանիքը պետք է լինի սենց, մարդը պետք է լինի սենց, պետությունը պետք է լինի սենց, մարդու միջև հարաբերությունները պետք է լինեն այսպիսին, այլ պետությունների, այլ ազգերի հետ հարաբերությունները պետք է լինեն հենց այսպիսին։ Եվ այդ իրողությունները 19-րդ դարի որոշ տարածքում ամրապնդված, մեծամասնության մոտ ամրապնդված, ուրեմն իրողությունները փոխանցվել են որոշակի փոփոխություններով մինչև մեր օրեր։ Եվ հասարակության որոշակի հատված չի վերանայում դա, ռևիզիայի չի ենթարկել։ Ինքը ընդունել է դա որպես բացարձակ ճշմարտություն, որ այ էսա ճիշտը, ուրիշ ճիշտ չկա։ Ինձ դուրեկ ու ասում ա, որ մեզ սա է դուրեկան։ Լավ, դուրեկանը դուրեկան է, բայց սա 21-րդ դարն է, մյուս կողմից էլ դնենք մի կողմ, 21-րդ դարն է, թե որ-երրորդ դարն է, բայց կան բազմաթիվ այլ մարդիկ, բազմաթիվ այլ խմբեր, որոնք ձեր նման չեն մտածում։ Հիմա ի՞նչ եք դուք առաջարկում։ Վերացնել այդ մարդկանց, դիսկրիմինացիայի ենթարկել այդ մարդկանց, ճնշումների ենթարկել այդ մարդկանց, չէ՞։ Եվ հիմա տեսեք, եւ բնականաբար այս մարդիկ ասում են, հա, պաստորեն, այո, այդպես պետք է անել, որովհետեւ իրենք խաթարում են մեր նկարագիրը, իրենք դեմ են մեր արժեքային համակարգին, անդուր է մեզ այդ ամեն ինչը, ասում են նրանք։ Եվ դրա համար, ով այլ համոզմունքներ ունի, կրոնական, օրինակ, ուրեմն թիրախավորվում է, ով այլ աշխարհայացք ունի, քաղաքական, որ այլ տեսակի, հա, ասենք ազատական ավելի շատ էլ, ոչ թե պահպանողական, թիրախավորվում է, ով այլ սեռական կողմնորոշում ունի, բնականաբար ոնց կարող է այդպես բան լինել, ավանդական արժեհամակարգով չի կարող դա դատապարտելի, դա անընդունելի բան է, հա, այսինքն այսպես կոչված ավանդականը, այսինքն 19-րդ դարի որոշակի հատվածում, որոշակի ժողովրդի մոտ, որոշակի այնել, որոշակի եմ ասում, ոչ բոլորի մոտ է դա եղել, եւ ինչի եմ ասում 19-րդ դարի, որովհետեւ ներերություն էլի, եթե ավանդական ենք ասում Տիգրան Մեծի ժամանակահատվածում, հելենիստական շրջանում, հա, հայ հանրությունը այդ համակարգը ընդունել է, բացարձակ, հակառակը, լրիվ այլ արժեհամակարգ է դրսևորել, եւ հանրությունը, հայերը այդ ժամանակ լրիվ այլ վարք են դրսևորել, մեկը մյուսի նկատմամբ, կյանքի նկատմամբ եւ այլ եւ այլ, հա, այսինքն ավելի ազատ, ավելի մեր պատկերացումներով, նույնիսկ սանձարձակ, հա, այդպես մի խոսքով դրա համար շեշտում եմ, որ սա հիմնականում 19-րդ դարի կոնկրետ որոշակի ժամանակահատվածում ձևավորված արժեքային համակարգ է։ Հիմա դրանից դուրս բոլոր գտնվող խմբերը, ուրեմն իրենք այսօր թիրախավորվում են։ Ուրեմն փաստացի երկու հիմնական խումբ կա։ Մեկը, որ զուտ քաղաքական բանով, հա, այսինքն ժողովրդավարական հայացքներ ունեցող, ժողովրդավարական արժեհամակարգ կրող մարդիկ են թիրախավորվում այն մարդկանց կողմից, որոնք իշխանություն են կորցրել, հա, եւ երկրորդ հանգամանքը այն մարդիկ, որոնք կարող է իշխանություն չեն կորցրել, բայց քաղաքական հայացքներով ուլտրա
պահպանողականներ են կամ ուլտրաազգայնականներ են, ծայրահեղ ազգայնականներ են, ծայրահեղ աչեր են, ծայրահեղ աչ պոպուլիստներ են, հա, իրենք նույնպես թիրախավորում են այդ տեսակի մարդկանց, որոնք ունեն ազատական գաղափարներ, ժողովրդավարական գաղափարներ, եւ երկրորդը ուղակի, ասենք, պահպանողական գաղափարախոսություն արժե համակարգ ունեցող մարդիկ, անկախ նրանից իրենք իշխանության մեջ են թե չէ, իրենք կարող է ոչ մի քաղաքական ինչ-որ խմբավորման մեջ չլինեն բացարձակապես, իրենք նույնիսկ իրեն հարցնես դու ով ես, ինքը կասի ես չգիտեմ, մարդ եմ, էլի ազգային մարդ եմ, հա, հայրեն ասել եմ, լավ, սենց ասենք, մաքսիմում այդքան կարող ավանաս, հա, հա, ինքը չի կարող նկարագրել նույնիսկ իր արժեքային համակարգը, ինքը կասի ես հայ քրիստոնյա եմ, հա, ավանդական հայ քրիստոնյա եմ, լավ, և իրենց համար բնականաբար այդ բոլոր այդ խմբերը սեռական ռասայական, ռասայական էլ, այո, իդեպ, այդ մեր մոտ մենք մոնոէթնիկ ենք, իդեպ, այդ խնդիրը այդքան չի երևում, բայց եթե խորանանք կտեսնենք, որ նույնիսկ մեր այդ մոնոէթնիկության դեպքում, օրինակ համաձայնվենք, որ եզդիների նկատմամբ կա խտրական վերաբերմունք շատ առումներով, հա, շատ լսել ենք, որ ասում հա, դու եզդի չես, օրինակ, հա, այդ ինչ է, դա հենց այդ նույն խտրականությունն է, դա ատելության խոսքը ըստ էության, հա, բայց այսօր այդքան սուր չի իհարկե դա, մի խոսքով սա է հիմնական բանը, և օրինակ քաղաքական տեսակետից ես մի թարմ օրինակ կարող եմ բերել, որը շատ ակնառու է, էլի, և իր այդ ոնց ասեմ, իր ծանրաբեռնվածությամբ ուղղակի հատում է ատելության խոսքի որ բոլոր սահմանները։ Փաստացի մարդ, որը եղել է կրթության նախարար, այն մարդկանց, որոնք այստեղ ուշադրություն դարձրեք, որոնք ուղղակի դեմ են նախկին իշխանությունների վերադարձին, այսինքն նախկին իշխանությունների, ոչ թե որ ուղղակի ասենք նախկինն են, այլ որ համարում են, որ իրենք, չգիտեմ, կոռուպցիոներ համակարգ, կոռուպցիոն համակարգ են ստեղծել, հակասահմանադրական արարքներ են արել, այ դրա համար իրենք չպետք է վերադառնան իշխանության, ոչ թե նրա համար, որ, չգիտեմ, այլ գաղափարախոսություն ունեն, ոչ, այդ տեսակ մարդկանց, որը ըստ էության, ասենք, յուրաքանչյուր քաղաքագիտական հետազոտություն այսօր եթե անենք, կտեսնենք, որ այդ տեսակ մարդիկ մեծամասնություն են կազմում, այդ տեսակ մարդկանց ասում է ժեղ, այսինքն խմբավորում է, անում է ծայրահեղ վիրավորական պիտակավորում է տալիս, և դրանից բխող բանը, որ այդ ժեխը դավաճան ժեխ է, և այդ ժեխի նկատմամբ պետք է դիսկրիմինացիոն քաղաքականություն վարվի, այսինքն այ երբ որ մենք գանք իշխանության, իրենց պետք է թույլ չտանք, որ իրենք ազատոր են, արտահայտ են իրենց, որ իրենք կան իշխանության հետո օրինակ, հա, այսինքն իրեն բացառում է, այսինքն մեծամասնությանը այդ ամենածայրահեղ բանն է, հա, որ հնարավոր չի շատ դեպքերում պատկերացնել, այսինքն հասարակության մեծամասնությանը տրվում է ամենացածր բարոյական տեսակետից, հա, ամենացածր որակները, ամենավիրավորական որակները, և ասվում է, որ այդ մեծամասնությունը պետք է ենթարկվի դիսկրիմինացիայի, եթե ոչ բռնության, իդե բռնության, այսինքն արդեն խոսեցինք, որ ստեղ նաև անուղակի բռնության կոչեր էլ կան, թեև ուղակի էլ շատ կան, բայց հիմա մենք խոսում ենք այդ թաքնված անուղակիի մասին էլ, հա, ուղակի բռնության կոչը պարզ է արդեն ինչի մասին է խոսքը, ստեղ հստակ գրեորեն հետապնդելի է, բայց ես ասում եմ այն ատելության խոսքի մասին, որը միգուցե քրեորեն հետապնդելի չէ, բայց միանշանակ ատելության խոսք է, և շատ լայն տարածում ունի ինքը, և ինքը վտանգավոր է ժողովրդավարական հասարակության տեսակետից, ինքը իրական սպառնալիք է ժողովրդավարության համար, նման խոսքը։
Երևի թե այսքանն է, հա։ Իհարկե շատ օրինակներ կարող ենք վերել, բայց ժամանակը երևի չի հերիքի, որպեսզի բոլոր օրինակները ես տվեմ։ Իդեպ ասեմ, որ թե ադրբեջանական, այստեղ խոսք գնաց ադրբեջանական քարոշության վերաբերյալ, ես անձամբ պատերազմի օրերին մի հոդված էի գրել ադրբեջանական քարոշության վերաբերյալ, թե իրենք ոնց են տարբեր իրենց հեղինակավոր գործիչների միջոցով, իդեպ նաև ու ոչ միայն նաև, այլ ես հիմնականում հենց շեշտ դրել էի մշակույթի գործիչներին, այ հենց մշակույթի գործիչների միջոցով ատելություն սերմանում, ատելության խոսք հայերի նկատմամբ, կոնկրետ օրինակներով նշել էի ռուսերեն լեզվով, բանն է, դետեկտորը եմ կայքում, եթե հետաքրքրում է կարող եք նայել, եւ նաեւ մեր հայաստանյան տարատեսակ գործիչների խոսքին էլի անդրադարձ արել եմ տարբեր հոդվածներում։ Իհարկե ոչ բոլորն են ատելության խոսք, եւ էլի պետք է շեշտեմ, ոչ բոլոր, չգիտեմ, կոչերը ատելություն պարունակող ատելության խոսք են, ոչ բոլոր մանիպուլյացիաները ատելության խոսք են, հա, եկեք ամեն ինչին ատելության խոսք չասենք։ Ինչպես որ ասենք ամեն ինչին, ամեն մի մանիպուլյացիայի կամ ամեն մի դեմագոգիկ հայտարարությանը չասենք, որ դա պոպուլիզմ է, հա, որովհետեւ պոպուլիզմը ինքը, ինչպես նշեցի, դա շատ խորքային, բարդ հասկացություն է, շատ ավելի լայն բան է, ինքը փաստացի գաղափարախոսություն է, մի խոսքով։ Շատ շնորհակալություն Էդգար, բովանդակալից քննարկման համար։ Մասնակիցները երևի արդեն ամփոփ ենք, որևէ դիտարկում հարց ունեք, որպես ամփոփում։ Չունեք, շատ-շատ լավ։ Պարզապես շնորհակալություն ենք հայտնում, շատ գիտելիքը շատ էր եւ շատ հետաքրքիր իսկապես։ Ուրախն եմ, որ դուր եկավ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Շնորհակալություն Էդգար ջան, եւս մեկ անգամ հարցերի համար։ Լավ եղեք, մենք ապի մեջ կլենք Էդգար ձեզ հետ, երբ որ մասնակիցներ անեն ընտրությունը, հա, թեմաների, եւ եւս մեկ անգամ շնորհակալություն։ Իսկ մասնակիցներին ստեղ